Գնացինք, գնացինք այսօր, սիրելի երևանցիներ, այսօր ձեզ հետ ենք շփվելու։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ։ Գնացինք, ժողովուրդ։ Բարև ձեզ, լավ եք, բարև եղբայր։ Սպասի, էդ ինչ է, տենց ցավով տեղով։ Մի հատ այդ բանից տվեք, երեխուն նվիրեմ, էլի։ Վայ։ Լավ եղբայր, դուք լավ եք։ Էս քեզ։ Շնորհակալություն, գարնանային աղոտ օր։ Շնորհակալ ենք, լավ եղեք։ Շնորհակալ ենք։ Բարի լույս ձեզ, լավ եք։ Պիները, պիները, պիները։ Էս ձեզ։ Էս քեզ, եղբայր, լավ եք։ Մի հատ էլ, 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 մի հատ էլ։ Էս էլ քեզ։ Էս մայթը քանդած է, դրա համար ենք փողոցով քայլում։ Մայթը, այսինքն, վերանորոգվում է այսօր։ Բարի լույս ձեզ, բարի լույս ձեզ։ Մի քանի հատ տուր։ Բարի լույս, բարի լույս, լավ եք։ Լավ եղեք։ Ասենք, փոքր հարցեր կան, որ լուծվում են, իրականում են չի, որ մի օր, մի մի օր, մի օր, մի օր, մի օր, մի օր ստեղ քայլում էի էլի, եւ մեր այս տուրիստական բաների, միկրոավտոբուսների հարգելի վարորդները հարց բարձրացրին, չէ, չգիտեմ ինչի համար, այս հետևը բան, այս գովազդները կպցնելու համար տուգանում էին մարդկանց։ Հետո հետաքրքրվեցինք, թե ինչն է պատճառը, պարզվեց ինչ որ կարգավորումներ կան, որ բանի ներքին գործերի նախարարի հրամանով եւ կառավարության որոշմամբ, որ չափերի հետ կապված պրոբլեմ կա ու անդադ մարդկանց համար խնդիր էր։ Հիմա այսօր խոստացա, որ կկարգավորենք, կարգավորվել է, չէ՞։ Չէ, շնորհակալ, ես եմ շնորհ։ Ձեզ էլ, ձեզ էլ։ Կարևորը կարգավորվել է հարցը։ Միանշանակ։ Դա ցույց է տալիս, որ հարցերի շուրջ, որ ըստ էության խոսում ենք, այսինքն, որ դուք այն անգամ եկա, որ ասում եք, չէ, հարցը չի բանանում, ինչն է պրոբլեմը։ Նայր եղել, որ հետևից երևա, որտեվ Չէ, չենք գտնում, ես չէի կարող հասկանալ, թե ինչն է իրավական պրոբլեմը։ Գնացինք, գտանք, լուծեցինք, կարգավ։ Իմ օգնական եկավ, չէ, Դավիթը Գևորգյան։ Իրան հանձնարարեցի, որ մի հատ հասկանա ինչն է պրոբլեմը, որտեղ է խնդիրը, եւ ուրախ եմ, որ հույս ունենք, որ գործերն էլ լավ է։ Կա տուր, ես առավոտ գոնե քանի խումբ տուրիստ տեսա, նկարվեցինք եւ այլն, պետքա որ ակտիվ լինի։ Փառք Աստծո։ Լավ եղեք, լավ օր ձեզ։ Մի րոպե։ Քանի ավտոմեքենա կա ստեղ։ Մոտ մի 15-20 մեքենա կա, էլի կա։ 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, որ խնդրեմ ամեն մեքենային իմ անունից մի հատ կտա։ 9, 10։ Լավ, ում էլ որ պակասի, հետո կտանք, հա, բայց խնդրում եմ ամեն մեքենային մի հատ, էլի։ Շատ լավ։ Որպես հաջողության նշան։ Այս տուրիստական ուզում են նկարվեն։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Hi, hi, buongiorno. Enjoying Armenia? Yes. Enjoy. Բարև։ Լավ եք։ Մեզի 10 տարի թե կանգ աշխատել ենք Աբովյան փողոցում։ Հա։ Հիմա երկու կողմն էլ դեղին գիծ են գծել։ Դեղին գիծ ինչա։ Արգել։ Եղբայր, դե տեսնում եք երթևեկության վիճակն, ինչա, այդ խցանումների հետ կապված ինչ անենք, լավ։ Հնարավոր է մի կողմը Մի կողմը գոնե այն կողմը ջեբ կա, էլի, պարոն վարչապետ։ Հիմա ասենք տեն խցանումների հետ կապված ստրեսը մեծանում է, պետք է ինչ որ լուծումներ գտնենք։ Գնանք, եթե բայց ինչ մեքենաների մասին։ Մինիվենները։ Տաքսիների Ադի ժողովուրդ, ինչ տարբերություն տեղ թե ստեղ։ Տեղ չկա։ Տեղ չկա, պարոն վարչապետ։ Չենք տեղավորվում։ Չի լինում։ Դե նկատի ունեմ, այդ ամեն ինչը որ արվել է, Քայլ ենք առաջ, ընդ ջեբ կա, երևում է։ այդ ամեն ինչը որ արվել է, չի ձեզ վատություն անելու, այդ երբ Տեղ տենց կանգնենք, էլի, պարոն վարչապետ։ Որտե կա Որ ջեբ, նայ, եկեք։ ընդ ջեբ կա, այդ ջեբից բան է, երևում։ Դե բայց այդ մի քանի հատի հարցն էլ ալի, մի քանի Ձեռքով քշում ենք, պարոն վարչապետ։ Լասա 2025 թվին ինչքան հարկ ես վճարել, որ Ես տեղ չունեմ կանգնեմ, որովհետև բաց է։ Դաժե էդա Վիճակը, պարոն վարչապետ։ Էն ումն է, էն ումն է։ Նայեք, պարոն վարչապետ, այնտեղ ջեբ կա, գոնե մի քանի Ուր է ջեբ, այդ ձեր ցավը տանը, ո՞ր է։ Ներս է, էլի, այդտեղից է տարբեր։ Հա, հասկացա։ Բայց ստեղից այնտեղ գալիս են, դասավորում են լուսացույցի տակ։ Քանի տարի տենց Բա լսեցի ձեր խնդիրը, բայց այս բանը քաղաքային մեր գործընկերների հետ մի հատ կհասկանանք, եթե տարբերակ գտնենք, բայց բան չեմ։ Զգուշ, զգուշ, զգուշ։ Զգուշ։ Ակ նվիրեմ մի հատ քեզ։ Ինչ ընդդիմադիր կանխատեսում ասես կարի տեղան։ Իրավունքները որ փոխել իրավունքները կարողանան առաջ Իրանք ամենաազդեցիկ լոբին են Հայաստանի, որովհետև հաճախ ստեղով անցնում են, կանգնեցնում են մի հատ հարց։ Բայց իրոք իրանց որ գումարը վճարեն, իրար հետևից կարողանան քննություն։ Բարի լույս ձեզ։ Լավ եք։ Ձեզ։ Ինչ ավտոբուս։ Այսօր այս ավտոբուս չկա, մետրո, հասարակական տրանսպորտ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, եղբայր, արի, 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 արի։ Այսօր ենք հասարակական մետրո, ավտոբուս, ուրիշ որևէ բան, տաքսի նստել չի կարելի։ Մի րոպե, կարմիր է, այդ ուր։ Ավտոբուսը այսօր թող հանգստանա, կամ մեր հետևից կգան, էլի։ Հա, իհարկե։ Ես կարծում եմ Հայաստանի պատմության մեջ երբեք այսքան բարձրաստիճան պաշտոնյա միանգամից, հա։ Բարև ձեզ, ում չբարևեցի կներեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Էլի պաշտոնական միջոցառումներ բան, տենց ասենք տոնորեր, հատուկ տենց բացումներ, այսքան պաշտոնյա միաժամանակ բանում մետրոյից եւ հասարակ քաղաքային տրանսպորտ, հա, եղբայր։ Շնորհակալ։ Ես էլ ձեզ։ Ես եմ շնորհակալ։ Եղբայր, ի՞նչ է անունդ։ Բարև, Դանիել ջան։ Մի հատ նվիրեմ քեզ սրանից։ Լավ օր ձեզ։ Հեռախոս որ բան ա, մետրոյի տոմս։ Բայց ինչի ենք սենց արագ քայլում, շտապում ենք։ Լավ օր ձեզ։ Դիմացը տվեց։ Բարի լույս ձեզ։ Բարի լույս ձեզ։ Լավ օր ենք մաղթում ձեզ, բարի եղբայր։ Լավ եք, ձեզ։ Սա էլ ձեզ։ Ձեզ արդեն նվիրել են, բայց անձամբ ձեզ սա։ Բարև ձեզ։ Լավ եք։ Շնորհակալ եմ, լավ օր եմ մաղթում, կարելի է ձեզ նվիրեմ, կարելի է իմ ձեռով փակցնեմ։ Շնորհակալություն, սա էլ ձեզ։ Շնորհակալ։ Հա, ես երթևեկել եմ, բայց հələ չեմ բան արել։ Ամենալավը երկարաժամկետ տոմս առնելն է։ Կարևոր բան է, բայց հեչ խաչերի Հա, դե պետք է բաները։ Ստայանկա է, բայց դե բերել են, այսինքն օգտագործողը պետք է միշտ խնամքով կանգնացնի։ Չէ, մի րոպե, բանով ուղիղ վճարում ենք, քարտով ուղիղ վճարում ենք եւ անցնում։ Ինչ խնդիր կա։ Հա, ես քարտի մասին էի մտածում։ Մի օրանի քարտ, եթե ուզում, մի օրանի կա, Այսինքն սովորական քարտով չէ։ Կարողանում ենք, ոնց չենք կարողանում։ Բարի լույս ձեզ։ Ոնց եք։ Ինչ խնդրանք ունեմ։ Գնում եմ բժշկի, սրտիցս լավ չեմ, էլի։ Քանի տարեկան եք։ 60 եմ արդեն։ Գնում եմ բժշկի, ամեն անգամ 10-15 հազար փող են ուզում ինձնից։ Գնում եմ մտամ կոնսուլտացիա անեմ։ Երկու բառ ստից ասում են, ասում են գնա այս դեղը խմի, ճնշման դեղը։ Աշխատում եք, աշխատավարձը ինչքան է։ Աշխատում եք, թե չէ։ Ինչքան եք ստանում աշխատավարձ։ Մի 150 հազար։ Դե հիմա եթե ձեր աշխատավարձը ենթադրում եմ, եթե ավելի բարձր է, գնացեք ձեր գործատուին ասեք 200 հազարը գրանցի, որպեսզի դառնաք առողջության ապահով։ Հասկանում եմ ձեզ։ Մի հատ կարող եք դուք հրահանգել, որ ամեն ինչի համար 10-15 հազար դրամ չվերցնեն։ Տիկին Ավանեսյանը ուր է։ Տիկին Ավանեսյան թող գա, էլի մի րոպե։ Եթե 150 հազար փաստացի ստանում է, ուրեմն շահառու է, արդեն որտեղ 200 հազարից ավել կլինի գրանցված աշխատավարձ։ Եթե Հարգելի, 60 հազար փաստացի ստանում եք։ Միգուցե չեմ աշխատում, կամ իմ ծնողն է, կամ մեկն է։ Ինչի համար այդ Տիկին գումարը Ավանեսյան, վերցնեն ինձանից։ Տիկին Ավանեսյան, տեսեք, կոնսուլտացիաների բարձր գումարների մասին է, բայց այստեղ խնդիրը գիտեք որն է, որովհետև եթե դուք առողջության ապահովագրության շահառուն եք, այդ թեմաներից արդեն Հարգելի պարոն կազատվում եք։ վարչապետ, կլսեք ինձ, խնդրում եմ։ Այն անգամ որ դուք մեր փողոցում էիք ապրում, մի թաղից ենք, գալիս եք, մենք ձեզ ձեն էինք տալիս։ Դաժե որ վարձով տուն էիք ման գալիս, իմ տունն էլ եք եկել այն թվերին։ Մենք Շատ լավ, մենք շատ լավ։ ես ձեզ լավ ճանաչում եմ, Շատ դուք էլ լավ, ինձ շատ այդ որ հիշեք, կճանաչեք։ լավ, շատ Հիմա խնդրում եմ ձեզ, ովքեր որ ասենց թալանում են մեզ, ուշադիր Ո՞վ ա լսեք, թալանում։ այդ բժշկությունը ու գնում ես երկու բան Հարգելիս, մի րոպե։ խնդրում եմ, լսեք, ես ձեզ կլսեմ հարգանքով ձեզ, լիքը ձեր հանդեպ հարգանքով։ Գնում ես երկու հատ բառ ասում, ասում 10,000։ Տալիս ես, մի հատ դեղ ա նշանակում, ասում գնա կզանգեմ։ Էր որ զանգում ա, բայց ինչի համար ես պետք է 10,000-ը տամ։ Չունեմ ոչ մի բան։ Հիմա ես որ ձեր հետ խոսում եմ, ճնշում ես երևի այնքան այս հազիվ եմ խոսում։ Հազիվ եմ խոսում։ Բայց հիմա մենք ուզում ենք ձեզ օգնենք, մի րոպե։ Օգնեք, թող էսա Մի րոպե, մի նախարարը, րոպե, թող մի րոպե, գրի, մի րոպե, էլի, անվճար հարգելիս, ընդամբողջ հարգելիս, եթե դուք 150,000 ստանում եք, դուք շահառու եք, դուք կարաք գնաք առանց այդ ամեն ինչի, ստանաք ձեր բուժումը։ Ես ձեզ հասկանում եմ, հարգելի պարոն վարչապետ Ասում ա, ջան։ բանը, հարկերը ներսը, չէ, 200,000։ Հեսա Վարդանաց պոլիկլինիկայում եմ ես գրանցված։ Գնում եմ, ասում է դու գրանցում ա, մի շաբաթից կարող է մարդ մեռնի ոնց։ Ասում է մի շաբաթից արի, որ շուտ ես գնում։ Ասում է դու 10-15 հազար տաս։ Ամեն մի կոնսուլտացիան գնում ես, նստում ես, այդ բանը ես էլ կարամ ասում, ընկեր վարչապետ ջան, ցավը տանեմ։ Հիմա ինչ անենք, ասեք, ինչ Էսա նախարարը ստեղ է, թող մի հատ գրություն գրի, թող ինձ անվճար տանեն ստուգեն։ Չէ, դե տենց չի, եթե վճարով է, Քաղաքացի եմ, բա քաղաքացի կապ եմ։ չունի, ինչ կապ ունի, բա բժիշկն էլ է քաղաքացի, բա ինքը աշխատավարձ Ես բա չստանա։ ես քեզ միշտ նայում եմ բանով, դու միշտ ոնց որ ազգի համար չխոսած։ Ես ընկեր վարչապետի հետ եմ խոսում, ես իրանք ձեզանից լավ գիտեմ։ Դե արեք Եղբայր, չխոսանք, դուք մենակ մի րոպե, խոսում եք, մի չեք րոպե անում։ սպասեք։ Հարգելի պարոն վարչապետ Եղբայր, տենց ջան։ չի լինի, որ Բա։ ամեն ինչը ձրի լինի։ Ո՞նց կլինի Ոնց։ ամեն ինչը ձրի։ Քիչ պտի լինի։ Կներեք, դուք որտեղ եք աշխատում։ Որտեղ եք Ես աշխատում։ գնում եմ, Եղբայր, փայտ եմ կտրում, ամեն ինչ եմ Ձրի անում, ընկեր կկտրես փայտ։ Կկտրեմ։ Հա? Դե Հա, ձրի կտրի։ կկտրեմ։ Ուրեմն այդ գումարի մեջ խնդրում եմ։ Մի րոպե սպասեք, Դուք իմ պաշտպանն եք, չէ՞։ Այո, Բա որ իմ պաշտպանն ես եք, ձեր չեք պաշտպանն եմ, ես բժշկի Բա։ պաշտպանն էլ եմ։ Բժիշկն էլ դուք սաղի վերահսկողն լսեք, եք։ լսեք, ասում եմ դուք որ փայտ եք կտրում, ձրի կկտրեք փայտ։ Կկտրեմ։ Չեք կտրի, չեք կտրի։ Շնորհքով կկտրեմ, եթե Չեք եթե կտրի, գումարը չեք վերցնում եմ, կտրի։ շնորհքով Ոչ կկտրեմ։ մեկ չեք կտրի։ Շնորհքով կկտրեմ, Այդ գումարը ուրիշ բան, վերցնում մի եմ։ րոպե։ Ես ձեր հարցը հետևյալը, եթե այդ գինը գրված է, որ կոնսուլտացիան արժի 10,000, դա ուրեմն օրինական վճար է։ Եթե չարժի, ուրեմն չէ։ Հիմա դուք որպես քաղաքացի, մենք ձեզ համար ստեղծել ենք հնարավորություն։ Ասցիք, որ աշխատում եք, 200,000 դրամ աշխատավարձ ստացողը դառնում է առողջության ապահովագրության շահառու եւ այդ որևէ վճարում ընդհանրապես Ես որևէ ես վճարում լսեցի, հասկացա, ընկեր վարչապետ։ Ես գնում եմ, ասում եմ այդքան գումար, բայց դրա այդ գումարի հիման վրա Եղբայր։ չի բուժումը չի անում։ Եղբայր, դուք աշխատում եք, թե չէ։ Աշխատում եմ, Ինչքան եք անհատական եմ։ Օրա գնում ես համ շինարարություն եմ անում, ամեն ինչ Դե է։ դե էդ Կար եմ ասում, 100,000 լինի, կար ասում եմ, դուք ձեր աշխատանքը ձրի չեք անի, որովհետև Բայց չեք որակով եմ անում, չէ՞, ինչ Չէ, անում եմ։ չէ, չգիտեմ որակով եք անում, թե որակով չեք անում։ Բայց ես գնում եմ Լսեք, բժշկին ասում եմ, գումարը տալիս լսեք, եմ, ասում եմ, բժիշկը գրած է, որ այդ ծառայությունը արժի այդքան, դուք պետքա վճարեք Ընկեր այդքան, վարչապետ պետք է ջան։ աշխատեք, մի րոպե սպասեք, ինչ եմ ասում։ Հա մենակ դուք եք խոսում, չեք թողում ես էլ խոսամ, ընկեր վարչապետ։ Քանի րոպե եք ուզում խոսաք, խոսացեք, հետո Ես ինձ էլ կարող եմ ձեր հետ սենց նստեմ ու խոսամ, հաստատ Քանի ձեզ րոպե։ ես խելքով կկրեմ, հաստատ, հա։ Չեմ կասկածում։ Ընկեր վարչապետ, ես գնում եմ, ասում է գումարը սա է, չէ՞, ես Այո։ վճարում եմ։ Խնդրում եմ, թող ինքն էլ բարի լինի, դրա հիման վրա նորմալ բուժումներ նշանակի։ Որ բժշկից է ձեր բողոքը տվեք, մենք կստուգենք իր աշխատանքը։ Վարդանանց պոլիկլինիկա։ Անուն ազգանունը բժշկի ասեք, մենք կստուգենք իր Ես չեմ աշխատանքը։ կարող, օրը մեկի մոտ ուղարկում են ինձ։ Դե ձեր անուն ազգանունը կասեք, ես Կարծեմ կնայեմ, ինչ է Մովսեսյան Ռազմիկ նշանակել։ Սահակի։ Մի հատ պարոն Մովսեսյանի ստացած ծառայությունները ստուգենք, Հարգելի հասկանանք։ նախարար, խնդրում եմ դուք մի հատ Կստուգենք, արդյոք Լավ ճիշտ չեմ է։ Ես հիմա հասկացա, որ ձեր խնդիրը հիմնականում ծառայության գնի եւ որակի հարցն է։ Հա, համ կնի։ Անպայման Ընկեր կզբաղվեմ։ վարչապետ ջան, ինչի համար կարելի է գնալ երկու բառ խոսա, ասի այդքան կարող է դուք գումար ունեք։ Հասկացանք մենք։ Ես ձեր նման միլիոնավոր պրեմիաներ չեմ ստանում, է։ Հասկացանք։ Ստեղ սաղից շատից, կարող է շատից ես լավ մասնագետ եմ, սաղից էլ լավ մարդ եմ, բայց ես ստանում եմ այդքան, Եղբայր, իսկ ձեր մեջ լսեք։ մարդիկ կան, որ ոչ մի բան չեն անում, միլիոններ փող են ստանում, Լսեք, պետք է ստանային։ եթե դուք լավ մասնագետ եք, աշխատանքի շուկայում, ուրեմն կունենայիք այնքան աշխատավարձ, որ հիմա չգայիք, ասեիք, Ես այնքան լավ մասնագետ եմ եղել, այնքան մարդ եմ եղել, որ եկել ձեզ եմ ընտրել այն վաղ։ Հա։ Հետո Դուք էլ ինձ ասեցիք, դուք եք ասել, որ ձեր նման մարդիկ պետք է տեղ ունենան, ոչ թե եսի մով ունենան։ Դուք ինչ կրթություն ունեք, կներեք։ Միջնակարգ կրթություն ունեմ։ Ինչ եք ուզում, որտեղ եք ուզում աշխատեք։ Եկեք Նախարար եմ ուզում։ Հենց հիմա, հա, նախարար եմ ուզում, Չեմ որ նշանակի ամիսը ձեզ 10 միլիոն փող ստանամ ու ժողովրդի համար լիքը բան Լսեք, կանեմ այդ ազգիս համար։ Հիմա լսեք, այդ եմ ասում, այդ նախարարը, որ աշխատավարձ է ստանում, այդ նախարարը թոշակ է բարձրացրել, այդ նախարարը առողջության ապահովագրություն է բարձրացրել, այդ նախարարը ուսուցիչների աշխատավարձ է կրկնապատկել, այդ նախարարը զինվորականների աշխատավարձ է կրկնապատկել, այդ նախարարի գործունեության շնորհիվ այսօր 700,000 դրամ ուսուցիչ կա աշխատավարձ ստացող, 700,000 դրամ զինվորական կա աշխատավարձ ստացող, այդ նախարարի աշխատանքի շնորհիվ այսօր հանրապետությունում ոչ մի սոված թոշակառու չկա։ Այդ նախարարի աշխատանքի շնորհիվ ձեզ տվել եմ արդեն, հեսա տվել եմ։ Այդ նախարարի աշխատանքի շնորհիվ 2017 թվի համեմատ պետական բյուջեն 135%-ով ավելացել է։ Վարչապետ ջան, մի րոպե, այդ բայրը բաներ կա, որ ասում եք, ճիշտ չի։ Որը ճիշտ չի, ասեք։ Համարյա 90%-ը ճիշտ Որը ճիշտ չի, կոնկրետ ասեք։ Ասում եք, սա դա հասկացա, Կոնկրետ ասեք։ Ձեր կառավարման այս անձնակազմը Մի րոպե, կոնկրետ ասեք, բոլորն լավ գումար են ստանում մեր հաշվին, իմ ծնողի, բա մեր այն սովորական որ ձեր մարդիկ հաշվին ինչքան են։ 2025 թվին ինչքան հարկ եք վճարել, որ մենք ձեր հաշվին ենք ստանում։ Դες արուն եմ տվել ազգի համար։ Որտեղ եք արուն տվել ազգի համար։ Որտեղ Իմ հողի համար, Որտեղ իմ Արցախի հողի համար, իմ Հայաստանի։ Հիմա հենց հիմա կճշտենք, մեր տվյալներով կճշտենք որտեղ եք արուն տվել։ Տեղը ասեք, տեղը ասեք, որտեղ եք Ջիվան Աբրամյանն էլ իմ հրամանատարն է։ Որտեղ եք արուն տվել։ Մարտակերտ եղել եմ, Լաչին եղել եմ։ Որտեղ ձեր տվյալներն ասեք, հեսա պաշտպանության նախարարությունով կճշտենք։ Զանգի։ Մովսեսյան Ռազմիկ, Լենյան ջոկատ եմ եղել։ Համեցեք։ Հեսա կճշտենք, բայց եթե սուտ ասեք, դա հետևանք է ունենալու։ Թող հետևանքը լինի։ Շատ լավ։ Հաճույքով։ Մի հատ էլ մեզ կտաք, որ Ընկեր նախարար, դուք գրանցեցիք բժշկի համար։ Էս էլ ձեզ։ Համեցեք, նկարվեք։ Հաճեք, բարև ձեզ։ Քեզի շատ ենք, էլի սիրում։ Որտեվ ձեզ շատ ենք սիրում, իրոք, ձեր կողքին եմ միշտ։ Էս էլ ձեզ։ տվել է։ Ես վարչեցի բանից գաղափար։ Լավ է։ Անում ես, լավ է։ Շնորհակալ եմ շատ։ Շնորհակալ եմ։ Միայն հաղթանակ։ Շնորհակալ եմ շատ։ Մեր հաղթանակը ձեզանով։ Ես գիտեմ, ես որ քաջան Համեցեք։ Ուրեմն մեր երեխան 6 տարեկան է, ինքը միշտ Մուրացանում դեղորայք է ստանում, ինքը աճման հետ խնդիր ունի, բայց հիմա ասել են, որ չի կարող ստանալ, ինչ որ վաճառաբանել են, պասպորտ պետք է հանի 6 տարեկան Բա առանց պասպորտի, պասպորտ Դե ինչի՞ մենք չեք ուզում չենք պասպորտ։ իմացել, մենք Դե պասպորտ հանեք, ինչի՞, այդ բան Ուզում եմ չի։ ասեմ, դա եթե վերականգնենք նորից այդ նույնը բանը։ Այո, երեխան մինչև 18 տարեկան բոլոր երեխաները առողջության ապահովագրության շահառու են, ընդ որում դուք Որտեղ դրա հիմա արդեն դուք դրա համար ոչ մի բան ընդհանրապես չեք վճարում։ Իսկ հիմա թազա օրենք ահել է, որ լուբոյ երեխա պետք է պասպորտ ունենա, որտեղ առաջներում չի եղել, մենք չենք էլ հանել։ Բա երեխաները լիարժեք մեր քաղաքացիներն են, պետք է պասպորտ հանեն։ Որ խնդրեմ կարող են ձեզ հետ մի հատ նկարվել, նոր գնաք էլի, պարոն վարչապետ, ես ձեզ շատ եմ սիրում։ Այ, այ, այ։ Էսի ոնց են անում։ Մի րոպե, կներեք։ Մի րոպե սենց որևէ։ Անչափ շնորհակալ եմ ձեզանից։ Գնացինք, լավ է։ Լավ է։ Լավ է։ Ես շատ լավն է։ Շնորհակալ եմ շատ։ Ձեզ տվեցինք այս բաներից, մի հատ ձեզ նվիր ենք սրան։ Լավ է։ Բարև ձեզ։ Լավ է։ Լավ, շնորհակալություն։ Բարև ձեզ։ Բարի ծառայություն, լավ է։ Մենակ ֆիզիկապես քարտով, հա։ Մի րոպե, ֆիզիկական քարտը մոտս է։ Փամբուխչյանը ո՞ր է։ 3 վայրկյան, 3 վայրկյան էլի։ 3 վայրկյան էլի։ Բա հեռախոսի քարտով ինչի՞ չի։ Լավ, ես մոտս կպահեմ։ Բարի լույս ձեզ, ժողովուրդ։ Բարի լույս ձեզ։ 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 Էդ այդքանը մենք ենք, հա։ Բարի լույս ձեզ։ Ինչպե՞ս եք, պարոն Սիմոնյան։ Բարև ձեզ։ Պարոն վարչապետ, Մետրոպոլիտենի ծառայությունը ընթանում է բնական ծառայության տեսուչ ոստիկանության լեյտենանտ Աղաջանյան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն վարչապետ, իմ ծառայության ընթացքում պետք է պատահել ծառայության գրանցես երկուսով Բարև ձեզ, բարի ծառայություն։ Պարոն վարչապետ, Մետրոպոլիտենի գլխավոր տնօրեն ժամանակավոր պաշտոնյա Բաբկեն Սեդրակյան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Երթան Հարությունյան, Կայարանում ամեն ինչ կարգին է, գրածները երթևեկում, Ուրախ։ Հա, Շենգավիթ։ Ուր են գնում։ Շենգավիթ։ Ռուբինյանի երազանքները կատարվում են։ Ռուբինյան, Շենգավիթ։ Սոնա, Շենգավիթ։ Չէ, ինքն էր ում։ Մենք ես էլ եմ Շենգավիթ ՏԿ-ից։ Բոլոր շենգավիթցիներով։ Այո։ Այո։ Հա, դե կուզեք մոտներ պահեք, կամ լավ դնեմ բանը միշտով։ Այսօր էլ ենք տրանսպորտ նստելու, թո մոտս մնա էլի անդադ տրանսպորտով ենք գնալու։ Դե էդ էլ իզուր բան արիք, սրճանում ենք, դուք կարող ավտոմեջ դնեք։ Հարգելի գործընկերներ, բաշխվում եք վագոններով կամավոր սկզբունքով։ Հա ջան։ Հաճույքով։ Վայ, էս ինչ, հələ էս ինչ լավ տղա։ Հələ էս ինչ լավ տղա է։ Էս ինչ լավ տղաներ են եւ լավ աղջիկա։ Ահա, բարև։ Անունդ ինչ է։ Էս էլ քեզ։ Ա, մենք ձեզ համար այս սենց թխվածք էլ ունենք ձեզ համար։ Շնորհակալություն։ Մի րոպե, մի հատ էլ։ Էս էլ քեզ։ Ամենասիրունն ես, չէ՞ դու։ Էս էլ քեզ։ Եվ էս էլ քեզ։ Շնորհակալություն։ Էս էլ մայրիկին։ Շնորհակալություն։ Շնորհակալ ենք շատ։ Հա, իհարկե։ Դե պտտվեք, պտտվեք։ Ռոբերտ, Ռոբերտ ջան, նայ։ Լավ եղեք։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Էս սենց պետք է լիներ, հա։ Չէ, դե ավել է ոնց որ։ Էս էլ էսի բռնտ։ Էսի էս ինչի՞ց է, որ սենց։ Հա, լավ հասկացա։ 5 րոպե 19 վայրկյան։ Լավ, գնանք։ Չուշանանք գնացքից ուղղակի։ Այն մյուս կողմի գնացքը ավելի արագ է գալիս։ Այս ուղղությամբ չենք մենք գնում։ Հա։ Ասենք տեսնենք այն կողմում ուղևոր կա, շփվենք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մի հատ նվիր եմ շնորհել ձեզ։ Հայաստանի քարտեզն է։ Ոյ, ոյ։ Ձեզ նվիրել, ձեզ տվել են, չէ՞ սրանից։ Ձեզ էլ նվիրեմ, մի հատ էլ ձեզ։ Մի հատ էլ ձեզ։ Թոռնիկներ ունեք։ Այն բաներից կտաք։ Եթե գնում եք թոռնիկներին տեսնելու, ես էլ թոռնիկներին փոխանցեմ։ Աստված պահի թոռնիկներին։ Լրիվ պատահական հանդիպում, լրիվ բարև ձեզ։ Բարև ձեզ։ Էս ձեզ։ Չեմ ուզում ասել։ Լրիվ պատահական հանդիպում։ Շատ պատահական։ Բարև ձեզ։ Լավ ես, եղբայր։ Ուր ես գնում։ Էս քեզ։ Վերցրեք, վերցրեք։ Ձեզ նվիրեմ սրանից։ Ես այդ պատկերով չեմ ուզում։ Շատ լավ։ Գաղափարական տարաձայնություն ունենք։ Էս ձեզ։ Կարելի է ես փակցնեմ։ Ես ինքս։ Շատ լավ։ Բարև ձեզ։ Ես Լենա Նազարյան։ Ինչ։ Լենա Նազարյան։ Բարև, մենք առիթ չենք ունեցել հանդիպել։ Կարելի է նվիրեմ ձեզ սրանից։ Բարև ձեզ։ Լավ եք։ Կարելի է նվիրել ձեզ սրանից։ Բարև ձեզ։ Լավ եք։ Как вы? В Армении проживаете? Хорошо чувствуете? Да, очень рад. Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Նստի, նստի, նստի։ Ես Իրաքի հայ եմ, դեռ գրառներից եմ։ Ուրախ եմ շատ։ Նվիրեմ մի հատ սրան։ Աշխատում եք, ապրում եք ստեղ։ Այո, արդեն 5 տարի գլա։ Էլ ինչ Իրաքի հայ, արդեն Հայաստանի հայ եք, ինչու եք ասում Իրաքի հայ։ Գիշերային սմեն եմ աշխատում, հիմա գործից եմ գալիս, գնում եմ տուն։ Չէ, նկատի ունեմ, բայց ինչու եք ասում Իրաքի հայ եմ, էլ Իրաքի հայ չեք, Հայաստանի հայ, քաղաքացիություն ընդունել եք Հայաստանի։ Ճիշտ ասած, դեռ ոչ։ Բայց ունեք մտադրություն։ Այո, ունեմ, իհարկե, հա, 5 տարի եղավ աստեղ։ Ասում է Իրաքի հայ եմ, ասում եմ ինչքան եք Հայաստանում եք ապրում, ասում եմ ինչքան, ասում է 5 տարի, ասում եմ բա էլ ինչ եք ասում Իրաքի հայ եմ, Հայաստան։ Դե ծննդավայրն է, էդի ծննդավայր, էս էլ հայրենիք։ Քաղաքացիություն ունեք։ Դեռ ոչ, բայց գնում եմ։ Սա ձեզ։ Մասիսի շրջան եմ ապրում, Դարբնիկ գյուղ։ Շատ լավ։ Փախստականների շենք կա այնտեղ։ Հա, շենք ա, հող չունեք այսինքն։ Չէ, բան, միգրացիոնի պատկանում էր, հիմա սոցիալ նախարարության։ Իսկ աշխատավարձը 200,000 կա գոնե։ Հա, կա։ Այսինքն առողջության ապահովագրության շահառու է։ Կովկաս պանդոկ եմ աշխատում մատուցում։ Չէ, շատ լավ է, շատ լավ է։ Նկատի ունեմ, եթե 200,000 ստանում եք, արդեն նաև առողջության ապահովագրության շահառու եք, առողջության հետ կապված հարցերը որ լինի, արդեն կարող եք փոխել։ Չգիտեիք դրա մասին։ Չէ, այսինքն իմ անձնական գումարով նկատի ունեմ։ Չէ, ձեր աշխատավարձը եթե 200,000 դուք ստանում եք, Այո։ արդեն ձեր գործատուն, ձեր փոխարեն, ոչ թե ձեր փոխարեն ինքը վճարում է, դուք արդեն առողջապահության ապահովագրության շահառու եք։ Հա, հա, Չգիտեիք դրա մասին։ Գրանցված որպես, այսինքն բժշկական։ Այո, դուք արդեն աշխատողների, տեսեք ոնց է աշխատողների մեր ռեգիստրը կապված է առողջության ռեգիստրի հետ։ Հիմա դուք որ գնաք պոլիկլինիկա որևէ տեղ գրանցվեք, դուք արդեն առողջության այդ փաթեթը ստանալու եք անվճար, այսինքն չեք վճարում։ Հասկացա։ Չգիտեիք դրա մասին։ Չէ, չէ, իմացա։ Բա հետաքրքրվեք, որ այսինքն լավ առողջ եք, բայց մարդ եք, կարող է բան լինի։ Շատ լավ։ Բարև ձեզ։ Լավ եք, կարելի է ձեզ նվիրել։ Կարելի է փակցնել ձեզ։ Շնորհակալ եմ շատ։ Ես էլ ձեզ եմ շնորհակալ ձեր գործունեության համար։ Ի՞նչն է ձեզ հատկապես գոհացնում։ Ամեն ինչ ինչ որ արված է մինչև հիմա, դա մեծ քայլ է, մեծ քայլ։ Շնորհակալ եմ։ Այն ժամանակի համեմատությամբ, որ ես ապրում եմ։ Դուք Երևանում եք ապրում։ Երևանում եմ ապրում։ Հնաբնակ երևանցի եք։ Այո, Շնորհակալ եմ։ 46 թվից։ 46 թվից, շնորհակալ եմ։ Շատ շնորհակալ եմ։ Ձեր կարծիքը մեզ համար շատ կարևոր է։ Ես էլ ձեզ եմ շնորհակալ։ Լավ է։ Զգույշ եք, լավ պահեք, հա։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Բարև եղբայր։ Բան ես, ակադեմիա ուսանող եք, մի հատ նվեր եք ես։ Նախարարը ստեղ է։ Նախարարը ստեղ է։ Նախարարը ստեղ է, թե նստի, նստեք, նստեք, եղբայր։ Նստեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կարելի է նվիրեմ ձեզ սրանից։ Կարելի է իմ ձեռքով փակցնեմ։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Շնորհակալություն։ Դուք ինչպես եք։ Շնորհակալ եմ։ Մի հարց ունեմ, կարելի է։ Իհարկե։ Ես համ Ռուսաստանի քաղաքացի եմ, համ Հայաստանի քաղաքացի եմ, քանի որ առողջականի խնդիրներ ունեմ։ Ինձ ասացին, որ Ռուսաստանի ապահովագրությունը, այսինքն պոլիսը անցնում է Դուք քանի տարեկան եք։ Ես 62։ 63 չկա։ Այսինքն այնտեղ դուք ունեք ապահովագրություն։ Այո, համ անձնագիր ունեմ, համ ապահովագրություն ունեմ։ Նաև Հայաստանի քաղաքացի եմ։ Ուզում եմ ճշտեմ էլ ինչը։ Ռուսաստանում ունի ապահովագրություն բժշկական, ԵԱՏՄ կարգավորումներով անցնում է ստեղ ապահովագրությունը։ Չէ։ Չէ, ստեղի ապահովագրությունը ուրեմն առանձին։ Իսկ դուք աշխատում եք։ Ոչ։ Եթե աշխատեիք 200,000 դրամ ստանայիք։ Հա, դրանից գիտեմ արդեն, շատ շնորհակալություն։ Ես ձեզ շատ հարգում եմ, շատ սիրում եմ, հետևում եմ։ Ես էլ ձեզ եմ շատ սիրում։ Շատ շնորհակալ եմ։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Եղբայր, կարելի է քեզ նվիրեմ մի հատ սրանից։ Չէ՞։ Մենք հարցնենք, ճիշտ ասած, մենք ավելի ուրիշ քարտեզ ունենք։ Ինչ քարտեզ ունեք, կներեք։ Ավելի ուրիշ քարտեզ, մենք խանգարում ենք։ Հա, շատ լավ, շատ լավ։ Բայց ձեր տղան էս քարտեզում է ապրելու, այդ հաշվի առեք։ Միգուցե հիմա, բայց Էլ բաց չկա, էլ բաց չկա, մենք չենք թողելու, մենք չենք թողելու, որ այդ ձեր գաղափարաբանությունը էլի չեք թողնելու, որ մենք մեր Արցախում ապրենք, դուք չեք թողել արդեն։ Գիտեք Բայց ինչ, դուք չեք կարող ես մեզ զրկել, մենք մեր Արցախում ապրենք հուսի, վերադարձից մնացած ամեն Ես գիտեք ինչ, ես ամեն ինչ արել եմ։ Մի րոպե սպասեք։ Խնդրում եմ չշարունակեք։ Չէ, կշարունակեմ։ Ցանկություն չունեմ։ Ես կշարունակեմ։ Շարից ենք ուշանում, ճիշտ ասած։ Գնացքի իմ խոսելը գնացքի ընթացքը չի կանգնեցնում։ Չէ, չէ։ Խնդրում եմ լսեք։ Մենք մրցաշարից ենք ուշանում շախմատային, թե չէ մենք հենց տեսանք, տես գիշնենք, բայց քանի որ մեր ժամերը հաշված են, մեզ պարտություն գրանցեցին, դրա համար մնացել է։ Շատ լավ։ Բայց քանի որ ես ձեզ լսեցի, դուք էլ ինձ պետք է լսեք։ Մենք ամեն ինչ արել ենք, որ դուք Արցախում, Ղարաբաղում ապրեք։ Եվ 2023 թվականին այդ դուք էիք, որ մեղադրում էիք ինձ, որ այս սահմանները փակել են, որ ժողովուրդը չգա Արցախ, Ղարաբաղից ժողովուրդը չգա Հայաստան։ Եվ ինձնից պահանջում էիք, որ սահմանները բացեն, եւ ասում էիք, որ հատուկ փակել է, որ Ղարաբաղից ժողովուրդը չգնա։ Հիմա եկել եք ստեղ, ասում եք, վայ, բա մենք ուզում ենք վերադառնայինք։ Բա մենք Հայաստանի քաղաքացիների աշխատած միլիարդներ ենք ծախսել, որ դուք այնտեղ մնաք։ Բա ինչի՞ չեք մնա։ Ես ձեզ հետ կխոսամ տենց։ Ես տենց կխոսամ ձեզ հետ տենց։ Ու այս քարտեզի մասին տենց քամահրանքով չխոսաք որևէ մեկը, որևէ մեկը, որևէ մեկը, որևէ մեկը։ Կխոսեմ տենց ձեզ հետ բարձր։ Ուրեմն մյուս անգամ չփորձեք ասեք, որ փախածներով չփորձեք ասեք, որ ես Ղարաբաղ եմ տվել։ Եթե մեկ երկու ղարաբաղցի, արցախցի է գտել, ովքեր ձեզ իշխանահաճո զրույցներ են անում, էլ չի նշանակում, որ բոլոր արցախցիները Լսեք, տասնյակ հազարավոր քաղաքացիներ Մեզ չստիպեք, մենք ուշանանք, մենք շատ ուշանում ենք։ Վերջին կանգառն է։ Տասնյակ հազարավոր քաղաքացիներ, տասնյակ հազարավոր ղարաբաղցիներ այսօր Հայաստանի քաղաքացիություն են ստացել եւ բնակավորվում են Հայաստանում։ Այդ մարդկանց իզուր, իզուր, իզուր մի Մենք մինչև էդ էլ կապույտ անձնագրեր ունենք Հայաստանի Հանրապետության, որը անձնագիր է ու ոչ ճամփորդական փաստաթուղթ։ Այո։ Ի գիտություն ձեզ, մեզ ու Ես գիտեմ ի գիտություն ձեզ եւ դա Հայաստանի Եթե մարդիկ նորից քաղաքացիություն են վերցնում, դա նշանակում է, որ իրենք ուրիշ ճար չունեն։ Մարդիկ առանց գործ ապրում են, վարձ են տալիս։ Մարդիկ ցանկանում են գոնե չնչին բնակ վարձից օգտվել, ու դա է պատճառը։ Ոչ թե մարդիկ գտնում են, որ իրենք Հայաստանի Հանրապետության քաղաքացի չեն, մի հատ էլ նորից քաղաքացի են։ Լսեք, մարդիկ, ուրեմն ես մենակ մի բան եմ խնդրում ձեզ, մենակ մի բան եմ խնդրում։ Այդ պանդխտության բանը միտումը պետք է անել, պետք է հանդարտվել, պետք է բան, այս երեխուն պետք չի պանդխտության։ Այս երեխան տունն է ուզում, Հա? սենյակն է ուզում, խաղալիքներն է Ունենա, ունենա։ Իր Արցախն է ուզում, ուզում է իր պապիկի գերեզմանը գնա։ Այդ 1993-ին լեգենդար ժամանակներ Հարգելի, զոհվել է։ Ու մի հեքիաթ էլ մի պատմեք, ընդհանրապես։ Այդ երեխան Ես էլ իմացած արցախցիների չեմ, ես ընդհանրապես ուրիշ արցախցի։ Այդ երեխան ապրելու է Հայաստանում։ Երեխան ապրելու է իր Արցախում։ Երեխան ապրելու է Հայաստանում։ Հետո ով է լինի։ Երեխան ապրելու է Հայաստանում։ Երեխան ապրելու է Հայաստանում։ Եվ իմ խնդրանքն էն է, պետք չի երեխայի մեջ պանդխտության գեն մտցնել։ Ես էլ բան չեմ ասել, մի դուրս եկեք։ Հանգիստ եմ թողնում ձեզ, հանգիստ եմ։ Երեխան հիմա էլ իր հայրենիքում է, որովհետև իր Այո, հայրենիքը այո։ չի հասկանում միայն Արցախը։ Ինքը Այո։ հասկանում է Արցախ ու Հայաստան միասնական։ Հայաստանի Հանրապետությունն է իր 30,000 հայրենիքը։ քառակուսի մետրի գումարած են 12,000, որը ձեր Հայաստանի Հանրապետություն։ Հայ ժողովրդի Հայաստանի պատմության Հանրապետություն։ առաջին անգամ Հայաստանի Հանրապետությունն է իր երկիրը։ Ամենաչստացված օրն է, անգամ չէի պատկերացնի, որ տես կտեսնեի։ Ոչինչ, լինում է, ստիպված եք, ստիպված եք։ Շատ լավ, շատ լավ, ձեզ հանգիստ կթողնեմ, հանգիստ կթողնեմ։ Շենգավիթ, չէ, չէ, Գարեգին Նժդեհ։ Գարեգին Նժդեհ։ The doors are closing. The next station is Garegin Nzhdeh Square. Ադրբեջանցիներ, Արցախցի, Ղարաբաղցի, Հայաստան, մեր Հայաստանը, մայր Հայաստանը, ժողովուրդը։ Ինչ է այդտեղ, ինչ է։ Մենք մայր Հայաստան ենք եկել, ինչի ենք բաժանում Արցախցի Հայաստան։ Ճիշտ է ասում, ճիշտ է ասում։ Հա։ Ճիշտ է ասում, իհարկե ճիշտ է ասում։ Ու շատ հատկանշական է, որ նույն վագոնում երկու Ղարաբաղի մեր հայրենակից, երկու բանա, երկու Ճիշտ է ասում, ինչ ասում է, ճիշտ է ասում։ Իհարկե ճիշտ է ասում։ Ուր է այդ կինը։ Մոտենանք մի հատ։ Հա, չի ուզում։ Թողեք իրանք դուրս գան, մենք հետո դուրս կգանք։ Գարեգին Նժդեհ փողոց։ Terminal station, the end of line. Հատ բարև ենք։ Բարև ձեզ։ Բարի ծառայություն։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարի ծառայություն։ Բարև եղբայր։ Բարև ձեզ, լավ եք։ Լավ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լավ եք։ Բարև եղբայր, ո՞նց եք։ Ո՞նց են գործերը։ Ինչով եք զբաղվում։ Հա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ո՞նց եք եղբայր։ Դուք ո՞նց եք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ո՞նց են գործերը։ Փառք Աստծո։ Հաստատ։ Իրոք լավ են։ Ինչից եք դժգոհ, ինչ մտահոգություններ ունեք, ինչ հարցեր ունեք մեզ։ Դուք գնում եք, հո ձեր ճամփեն չենք փակում։ Չէ, չէ, պրոստը մտա մոտիկ էր ինձ։ Բայց նկատի ունեմ, այնց չի որ ասում եմ դուք մի մասնակցեք խոսակցությանը, եթե ուզում գ... Ես քեզ էլ ընտրել եմ։ Շնորհակալ եմ։ Ինչ կա, ինչ ասելիք, մի լարվեք։ Ուղղակի եկել ենք շփվենք։ Նորմալ է, չեմ լարվում։ Գործերը լավ է, առևտուր կա։ Մի քիչ որ անկեղծ լինեմ, թույլ է։ Ինչի համեմատ։ Եթե ճիշտ ասեմ, այս Թեմու, Վայլբերիս, հա, հանգել են շատ-շատ է։ Լսեք, ես նամակներ ստանում եմ միջին, փոքր եւ միջին բիզնեսից, հիմնականում Թեմուի մասին։ Եվ ճիշտ ասած քննարկում ենք, բայց մյուս կողմից էլ, եթե շատ անկեղծ ասեմ, մյուս կողմից էլ սպառողները, երբ որ իմանում են, որ տենց թեմա կա, իրենք էլ են սկսում նամակներ գրել մեզ, որովհետև հիմա տեխնոլոգիաները աճում են եւ բազմաթիվ մարդկանց ուղղակի հարմար է տենց բան։ Ես օրինակ ասեմ, ես ինքս կյանքում երբեք բանում, ասենք, Թեմուից եւ այլն, այդ կարգի պլատֆորմներից առևտուր չեմ արել, բայց ես զգում եմ, որ երեխեքը գնալով ավելի ու ավելի շատ բաներ, որովհետեւ ինչ որ, հա, ինչ որ մի բան կա, հարցնում եմ, ասում եմ, ես որտեղից, ասում են, այս պլատֆորմ, հիմա գովազ չանենք, այս պլատֆորմից ենք արել, ու ես զգում եմ, որ սենց փոխվում է։ Ու մարդկանց միջավայրում զգում եմ, որ այդ բանը կա։ Այնպես որ դրա լուծումը չգիտեմ, դուք գուցե ինչ որ մի բան պետք է մտածեք ձեր համքարությունը, թե ոնց դուք տրանսֆորմացնեք բիզնեսը, որ այդ մրցակցությանը հնարավոր լինի դիմանալ։ Եվ իմիջիայլոց այդ պրոբլեմը բնականաբար միայն Հայաստանում չի։ Հələ ընդհակառակը, կարող է Հայաստանում նոր սկսում է աճել։ Շատ երկրներում այդ պրոբլեմը բան է անում, բայց ես մենք մտածում ենք, Պապոյանը ստեղ է, պարոն Պապոյան, պարոն Պապոյան, ինչ ենք քննարկում, եւ ես, եթե չեմ սխալվում, մի քանի նամակ ձեզ եւ պարոն Հակոբյանին forward եմ արել, որտեղ մարդիկ, մեր հարգելի գործարարները խոսում են նրա մասին, որ օնլայն պլատֆորմների աճով առևտրի հետ կապված խնդիր։ Ես նորից էի ասում, որ այդ պրոբլեմը մենք գիտենք, բայց էդ էլ ա պետք, երբ որ մարդիկ օրինակ զգում են, որ այդ թեմայով կառավարությունը բան ա քննարկում, ես զգում եմ, որ սպառողների կողմից կա որոշակի ճնշում, որ մի րոպե, դա հարմար ա, մենք մեր տանը նստած առևտուր ենք անում, ինչի եք ուզում այդ ամեն ինչը փակել։ Ու ստեղ պետք է իրար հետ պետք է մտածենք, անկեղծ եմ ասում։ Այստեղ մենք մի ուղղություն էլ կա, որի վրա աշխատում ենք, պարոն վարչապետ, օրինակ մի հարթակ կա, Թեմուն, Նոր Թեմուի մասին ենք խոսում։ Որը փաստացի Ես էլ ասի գովազդ ենք անում լրացուցիչ։ Ինքը հնարավորություն տալիս է, ինքը ունի հնարավորություն մեր երկրում վաճառք անել, բայց մեր արտադրողները, օրինակ, թերենք այս կոշիկը Հայաստանում արտադրվել, ինքը Հա, հիշեցի ձեր նամակը։ Այո, ինքը հնարավորություն չի տալիս, որպեսզի սա դնենք այդ կայքում ու վաճառենք։ Ու հիմա մենք իրենց հետ աշխատում ենք, ժամանակացույց ունենք, ըստ այդ ժամանակացույցի նախնական պլանավորված որ սեպտեմբերից պետք է կարողանանք նաև մենք այնտեղ վաճառք անենք, փորձնական վաճառք, հետո արդեն անցնենք ամբողջական ծավալի, որովհետև ըստ էության այդ պրոցեսներին շատ դժվար է դիմադրել, այսինքն թվայնացումը ինքը գալիս է մեր տուն է մտնում եւ հնարավոր չի դիմադրել, պետք է փորձենք դրանց օգուտներից։ Այսինքն մեր մտածածներն է, որ մենք ասենք լավ, մեր երկրում վաճառք եք անում, ուրեմն մեր երկրի արտադրանքի վաճառք էլ արեք ձեր ցանցերի մեջ։ Իհարկե իրանք գլոբալ ցանցեր են, իրանց հետ խոսալը եւ հարաբերվելը տենց հեշտ չի, բայց այո, հիմա հենց առաջի բանը, պարոն Պապյանից խոսակցությունը որ ասում է, մարդիկ ինձ նամակ էին գրել, ես այդ նամակը վերահսկագրել էի, ասեի քննարկեք, տեսնեք ինչ լուծումներ ունեք եւ այդ կարգի մտքեր են գեներացվել։ Ամեն դեպքում այս խանութից դուք այնտեղ էլ ունենաք։ Էս նվիրեմ ձեզ, ձեր գործերին հաջողություն։ Լավ առևտուր եմ ցանկանում ձեզ։ Հիմա պարոն վարչապետ, այս փոքրիկ Էլենն է։ Էլեն, Հեսա։ Էս քեզ։ Պեչենյե է։ Թխված կա լավ։ Ամանչում է։ Չես ուզում։ Իսկ սրանից նվիրեմ քեզ։ Սրանից ուզում ես։ Ես պատեն։ Ինչ։ Իմ պատենը։ Չեմ հասկանում։ Նա Իմ պատենը։ Չգիտեմ։ Չեմ հասկանում ինչ է, դե էս էլ վերցրու։ Էս պապային տանք։ Հա, Բա ձեր երեխան չի։ ով է պապան։ Հա։ Պարոն վարչապետ, երկու կարևոր հարց ունեմ։ Եկեք գնանք այնտեղ խոսանք։ Ես գյուղատնտեսությունով եմ զբաղվում։ Ես գյուղատնտեսությունով եմ զբաղվում 6 տարեկան, 25 տարի է։ Բայց Երևանում եք ծնվել մեծացել։ Չէ, Երասխ գյուղ։ Ուրեմն 25 տարի է ես ծառեր եմ աճացնում, մոտավորապես մի քանի հազար պտղատու այգի ունեմ։ Ուրեմն մեր հողատարածքում կան տարածքում կան վարձակալական հողատարածքներ, ու այդ վարձակալական հողատարածքները սեփականաշնորհելու համար արժեքը շատ-շատ բարձրացել է։ Առաջ 400,000 դրամ էր մոտավորը, քիչ-քիչ բարձրացել է, հիմա հեկտարը դարձել է մինչև 8 միլիոն 800 հազար դրամ։ Հիմա ես ունեմ հողակտոր, որը որ սեփականաշնորհելու համար 30 քանի միլիոն դրամ է լինում, բայց մինչև այդ երբ որ արժեքը ցածր էր, համայնքապետը թույլ չտվեց սեփականաշնորհել, ասեց որ թույլ չեմ տա։ Հիմա արժեքը բարձրացել է, ես այդ հնարավորությունը Ես անկեղծ ասեմ, այդ ամենում ես եմ մեղավոր, ինչի, որովհետև երբ որ մենք մի պահ տեսանք, որ համայնքներում հողեր են անընդհատ օտարվում չնչին գներով, չնչին խայտառակ գներով, խայտառակ ուղղակի, որ նայում ենք, մի X պայծ վետո դրեցինք մենք այդ պրոցեսի վրա եւ ասցինք, որ պետքա շուկայական գնահատված արժեքով օտարվեն այդ հողերը։ Հիմա ես ձեզ հասկանում եմ, ինչ որ առումով դուք կարաք ասեք, որ անարդարություն է տեղի ունեցել, որովհետև ձեզնից առաջ լիքը մարդ կոպեկներով հողերը ձեռքաբերել, հենց որ եկել է ձեր հերթը, մեկ էլ երկիրը հիշել է, որ բա էս ինչ գներով են հողերը վաճառվում։ Բայց հիմա էս է դրվել։ Բայց սենց մի բան ասեմ, ժամանակին մեզ թույլ չեն տվել բարձրանա, որոշ չափով բարձրանա, բայց ես 25 տարի այդ հողը մշակել եմ, քարերից ազատել եմ հարյուրավոր։ Դերեմ երկարաժամկետ վարձակալությունը պետք է ձեր դեպքում կիրառենք։ Երկարաժամկետ վարձակալություն, այսինքն ճիշտ լուծումը դա է, որ 50 տարով, 100 տարով վարձակալությունը լինի, բայց այս դեպքում է վարձակալության գներն էլ լինելու են արդեն ինչ որ իմաստով կշիռ ունեցող, հասկանում եք, էդ է լուծումը։ Լավ, կներեք։ Հետ գնալ չենք կարող։ Երկրորդ մի հարց ասեմ։ Այստեղ հողատարածք եմ ձեռք բերել Լուկաշին համայնքում, ուզում եմ տուն կառուցեմ։ Հիմա այդ տարածքում շատ տներ կան ու նենց չի քաղաքից դուրս է։ Հիմա հոսանքի ու ջրի համար մոտավորապես ինձանից 45,000 դոլար գումար են ուզում, որ հոսանք ու ջուր քաշեմ։ Հիմնական մագիստրալներ շատ է, 800 մետր է հեռավորությունը ջրի, մենակ 8 միլիոն թույլտվություն են ուզում։ Պետրոսյանը ստեղ էր, չէ՞։ Հոսանքը էլի ոչինչ։ Պարոն Պետրոսյան, զրոյից բարևել ենք այսօր, տեսել ենք։ Զրոյից բաժանորդ դառնալու համար ինչքան վճար է քաղաքացին ինչքան վճար պիտի տա, ու դա կապված է հեռավորությունից հիմնական մագիստրալի հետ։ Հեռավորությունից բնակավայրի վարչական տարածքի մեջ մտնում է, թե առանձին ինչ-որ ենթակառուցվածք է, 200 մետր է հեռավորությունը, 3 միլիոն 700 հազար։ Դա երբ են ձեզ պատասխանում։ Մի մոտ 2 ամիս առաջ։ Այս պահին մենք հիմա ՀՑԿ հետ աշխատում ենք, արդեն պաշտոնապես գնացել է հաշվարկները, ապրիլի վերջից 30-40% նվազել է։ Պատասխանում չէ՞ վստահաբար։ Հիմա եթե կհամբերեք ջրի հետ կապված ջրի թույլտվությունը առանց քաշելու մենակ թույլտվությունը 8 միլիոն դրամ է կազմում։ Ոնց կա, այդ ինչ ջուր է, ինչ ծավալի ջուր։ Սովորական խողովակով տան համար Մի հատ սովորական խմելու ջուր։ Ուղղակի թույլտվությունը մետրը 10,000 դրամ են հաշվում առանց քաշելու, ուղղակի թույլտվության մասին է խոսքը։ Բայց մի քանի միլիոն էլ ես ծախսելու եմ կարգավորումը նայել, քանի որ ենթակառուցվածքներ են, այ փչացնում քաշելուց ասֆալտ են քանդում, բրուշատկա են քանդում։ Այդտեղ ոչ մի բան չկա, դատարկ հողեր է։ Տեսեք, տներ են կառուցում, բայց ասֆալտ չկա։ Կարգավորումը առանձին դեպքերով չէ, ընդհանրական է տարածվում։ Հիմա գիտեք, խնդիրը տեսեք ինչի մեջ է։ Այդ ամեն ինչը սահմանված է սակագներով, այդ սակագներն է ենթադրում եմ հեռավորության հետ կապ ունի, որովհետև եթե տունը համ ասենք հիմա այստեղ ենթադրում է ենթակառուցվածքը կա, այս շենքում որ քաշելու լինեն, դա գումարը էականորեն էժան կլինի, բայց հիմա հասկացանք մենք ձեզ, որ մենք պետք է նայենք, թե ինչ հնարավորություններ ունենք այդ ամեն ինչը ավելի մատչելի դարձնելու համար։ Ես կարող եմ հետո պարզաբանել։ Դե փաստորեն հոսանքի պարագան ամենաբանն է, ամենաշատ թե քիչ ինչքան հասկացա, այսինքն գազի ու ջրի պրոբլեմն է։ Կարևորը ջուրն է։ Ջուրը 10 քանի միլիոն է կազմում քաշելով։ Բայց դե այդ նշանակում է ձեր հողամասը, այդ նշանակում է հիմնական բանից, մագիստրալից 100 մետր հեռու է։ Դե, այսինքն իմ շուրջը տներ կան կառուցած, նոր կառուցվող շատ-շատ տներ են կառուցվում հիմա այդ նոր Որտեղ է թաղամասը։ Դեֆանս թաղամասի դիմացը։ Դեֆանս թաղամասի դիմացը։ Մի հատ փորձենք հասկանալ։ Իսախանյանը ուր է։ Հա, պարոն Իսախանյան, մի հատ այս դեպքը մենակ եկեք ջրին հələ կենտրոնանանք, ինչի է, ինչքան 15 միլիոն։ 10 քանի միլիոն է կազմում քաշելով։ Մի հատ կոնտակտը վերցնենք, մի հատ կապվենք, տեսնենք ինչն է պատճառը, որ գինը այդքան է, մի հատ գնի կառուցվածքը հասկանանք։ Գազն էլ, ջուրն էլ, մի հատ։ Շատ լավ։ Բարև ձեզ։ Փորձենք հասկանալ ինչն է։ Բայց հասկացա, որ ձեզ համար որպես պոտենցիալ ներդրողի դա, ասենք, պրոբլեմ է։ Թե դա տան մասին էր, թե տունը, բայց ուզում եմ ինքը տեսակով նենց է լինելու, որ վարձով եմ տալու։ Հասկացա։ Այդ տեսակով չկա, էլի տուրիստներ չեն Տեսեք, ուրախ եմ ձեզ տեսնել։ Ես պահը չեմ ուզում բաստաղեմ։ Ինձ կնվիրեք։ Իհարկե, հաճույքով։ Իրական դրա թույլ կտաք, ես իմ ձեռքով փակեմ։ Իհարկե։ Եթե այսօր թորնիկներին կհասցնեք, քանի թորնիկ ունեք։ 7 հատ ունեմ, բայց 6 հատ ունեմ, մեծը այստեղ չէ։ Աստված։ Այսինքն 8 հատ ունեմ։ Աստված պահի ձեր բոլոր թորնիկները, շատ ուրախ եմ։ Բայց բոլորը կտաք, չէ՞, իրանց։ Իհարկե, բա պահում եմ, ինչ անեմ, բա պիտի բաժանեմ։ Շատ լավ։ Շատ ուրախ եմ, ձեզ առողջություն, դուք ժպիտ Դուք որտեղից եք։ Ես երրորդ մասից եմ, բայց Սևքարցու թոռ եմ։ Ուրախ եմ շատ։ Այսինքն Մանկությունս անցել է, այո, երևանցի։ Մանկությունս անցել է Աչաջրում։ Շատ ուրախ եմ։ Սևքարի թոռ, այո, ում մանկությունը անցել է Աչաջրում, այդ տարբեր տեղեր։ Շնորհակալ եմ շատ, շատ ուրախ եմ։ Ձեր թիմին շատ շնորհակալություն։ Շատ լավ։ Առողջություն ձեզ։ Բարի եղբայր։ Սամվել անունս, պարոն Փաշինյան։ Շինարար եմ։ Ունենք շատ մեծ խնդիր։ Ո՞րն է։ Անօրինական այդ էմիգրանտները, ներգաղթածները, արաբները, հնդիկները։ Ինչ խնդիր է։ Հայերին գործից հանում են տեխնիկապես, աշխատավարձը նրանց քիչ են տալի։ Ինչքան են տալիս։ Ասենք արաբները ու հնդիկները 10-ից 12-ով աշխատում են։ 10-ից 12-ի։ 1000 դրամ օրական։ Օրական։ Օրական, հա։ Նրանց տալիս են։ Դե մենք ավելի հմուտ ենք, ավելի արհեստավարժ ենք, մեզ չեն տալիս, սպասեք, կկանչենք, սպասեք, կկանչենք։ Կոնկրետ ինչ արհեստ որ եք։ Ես մեր լեզվով ասած արմատուրչիկ, ամրանագործ։ Ու հյուս եմ, մեկ է պլոտիկ։ Մենք աշխատել ենք Լենինգրադյան փողոցի վրա նորակառույցներում։ Այնտեղից մեզ Ինչքան ժամանակ է որ աշխատանք չունեք։ Հիմա ունեմ, հիմա ունեմ, բայց խոսքը մենակ իմ մասին չէ, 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 էգոիստ չլինենք, հա, հա, իմ մասին չէ, մենակ խոսքը ընկերներ ունեմ, որ հիմա տանը նստած են։ Շատ լավ։ Ես դիմել եմ հարկադիրին, աշխատանքի հարցը լսեցիք, պարոն Թորոսյան։ Դա այդ երկու կողմ է կա, պարոն Մարաշյան։ Կարիք աշխատուժի, որ գալիս են դրսից։ Կարիք, եթե Եվ նաև ստեղի քաղաքացիները, որոնք որ կամ շատերը ուզում են, բայց ավելի բարձր ուզում, Եվ նաև ինքնարժեքի խնդիրը կա։ Նայեք, 60-ից 70 հոգի, հենց հիմա նամակը մոտս է, մայլով դիմել եմ հարկադիրին, հարկայինին։ Ասել եմ, ստեղ սենց բան կա։ Շատ լավ, եկեք հիմա պտտվենք։ Պտտվեցինք։ Դուք իմ տեղն եք, ես ձեր տեղն եմ, ես ձեզ այդ հարցով ասում եմ։ Դուք կամ հիմա, կամ հետո ինչ որոշում կկայացնեիք։ Դե տես միանգամից պարզ է, դուք բոլոր խնդիրներին չեք կարող որոշում ներկայացնել։ Ինչ եք ակնկալում, որ ես անեմ։ Ակնկալում եմ գոնե ստիպեք գործատուներին, գոնե գրանցեն, առանց գրանցվել են աշխատում։ Դա պետությանն էլ է վնաս, չէ՞։ Այդ ճիշտ է։ Առանց գրանցվել ես 100% ձեր ասածը ոչ մի բանավեճի, առարկության, հակա 100% ճիշտ է։ Եթե իրանց գրանցեն, հարկերը վճարեն, միանշանակ ճիշտ է։ Կգա իրանց գումարը կկանգնի մեր ուզած գումարին։ Լրիվ 100% ճիշտ է։ Կարող նամակները ցույց տամ, ձևական կներեք, էլի կներեք մինչև վերջ ասեմ, էլ այնքան լծված եմ դատախազությունից, հարկայինից, ուր ասեք, բոլոր նամակները մոտս է, հարկայինից զանգեցին, ձևական հանդիպեցին, բերեցի ցույց տվեցի, ասում ախի Հայաստանում այսքան արաբ ու հնդիկ կա, իրանք էլ էին զարմացել։ Բայց եկեք ազգությունների անունները նենց Դե դրանց եմ տեսել, չէ, ես շովինիստ չեմ, ես հարգալից խոսանք ամեն դեպքում։ Իմ ընկերներն են, ես իրանց հետ ընկերություն եմ, մեր տուն են եկել իրանք։ Հա, շատ լավ։ Ես հնդիկ ընկերներ ունեմ այնտեղ, բայց որ իրանց Բա չեն նեղվում, որ տենց Իրանք չգիտեն, իրանք չգիտեն, իրանք էլ մեղք չունեն։ Իմանան, եթե իմանան, ես չեմ վախենում, նամակները բոլորը մոտս է։ Եկան ձևական օպերները, տարա ցույց տվեցի, բա վсё, միջոցներ ենք ձեռնարկում, օպերացիա ենք անելու ու կորան։ Զանգեցի, ասեցի, բա դուք եկել եք, տարա երկու օր գործի չգնաց, ձեզ ցույց տվեցի։ Դա մենք ենք որոշում երբ անենք։ Այդ մարդկանց մեծ մասը աշխատանքային թույլտվությամբ չի եկել Հայաստան, որպես տուրիստ եկել մնացել։ 90%-ը։ Հիմա մենք փոխում ենք օրենսդրությունը, որպեսզի իրանք հեշտ ստանան թույլտվությունը, գնեն դրանով զբաղվում, որպեսզի միանգամից օրինական հիմքերով գան եւ հարկերը, որտեվ գործատուն չի կարող։ Այսինքն մենք ձեր ասած այդ ահազանգերի հետևից որ գնացել ենք, ինչ ենք պարզել։ Պարզել ենք, որ շատ դեպքերում օտարերկրացիների աշխատանքի թույլտվություն ստանալու բարդություններն են պատճառը, գործատուն ոչ թե չի ուզում գրանցի, այլ օրենսդրությամբ ինքը պետքա աշխատող նախ թույլտվություն ստանա, նոր գրանցի։ Հիմա պարոն Թորոսյանն ասում է, մենք գնում ենք աշխատանքի թույլտվություն ստանալու կարգերը հեշտացնենք, որ այն գործատուները, որ այդ պատճառով չեն գրանցում, կարողանան գրանցել։ Իմ խնդիրը ես չեմ ցանկանում, որ դուք իրան գրանցեք կամ չգրանցեք, իմ խնդիրը այն է, որ նենց անեք, գոնե մեր քաղաքացիների աշխատանքը ապահովեք, նոր մնացածին, դե տրամաբանական է, չէ՞, ինչ որ օրենք պետք է լինի, չէ՞, սկզբից քոնի Հարգելիս, չէ, տրամաբանական չէ։ Ասեք, թող իրանք գան աշխատեն, մենք չաշխատենք։ Ասում եք, եթե իրանք ստվերից դուրս գան, ձեր իրանց աշխատավարձերն կբարձրանան, մրցունակ կլինի։ Այո։ Դե ինձ թվում է դա մեկն է, ձևերից մեկն է։ Դրսում աշխատող ձևերից մեկն է։ Հարգելիս, տեսեք, այդ երբ որ մենք այդ ուղղությամբ ամեն ինչը բալանսի վրա է։ Շինարարական համայնքի ներդրողները հավաքվում են գալիս, ասում են հիմա որ դուք այդ միջոցները ձեռնարկում եք, մեր մոտ աշխատավարձերը կներեք ուռում են, եւ մեր ընկերությունները չեն կարելու աշխատել, սնանկանալու են, եւ հիմա եթե դուք ուզում եք 100 հատ աշխատատեղ բացեք մեր քաղաքացիների համար, այդ ճանապարհով որ մեր վրա ճնշում գործադրեք, հազարավոր աշխատատեղեր մեր քաղաքացիների համար փակվելու են, որովհետեւ մենք այդքան ինք չենք կարողանալու պահենք եւ սնանկանալու։ Չեմ հասկանում տրամաբանությունը, եթե մեր համար աշխատանք բացեն, իրանց աշխատատեղերը։ Տեսեք, տեսեք։ Դրսից եկած աշխատուժը ձեր ասածով էլ ավելի էժան է։ Այո։ Եթե խոսում ենք մենք մեծ շինարարական կամպանիաների մասին, մենք պետք է հասկանանք, որ խոսքը ոչ թե 1, 2, 3, 4, այլ հարյուրավոր, երբեմն հազարավոր աշխատողների մասին է։ Այդ հազարավոր աշխատողների դեպքում 5000 դրամ էս կողմ են կողմը մի ընկերության համար բյուջեում տարեկան դառնում է շատ էական տող։ Հիմա իրանք ասում են, մենք տեղացիներին էլ ենք ընդունում, դրսեցիներին էլ ենք ընդունում, ընենց որ տեղավորվենք մեր բյուջեի մոտ։ Հիմա երբ որ դուք ձեր ազգանունն ի՞նչ է։ Առաքելյան։ Պարոն Առաքելյանի եւ մյուսների հորդորով փակում եք դրսից եկող էժան աշխատուժի ճանապարհը, մենք ստիպված մեր աշխատավարձային ֆոնդը բարձրանում է եւ մենք մեր բյուջետային լիմիտներից դուրս ենք գալիս եւ մեր ընկերությունները կանգնում են սնանկության խնդրի առաջ։ Հիմա ինչ որ հա տերմիններով ես չեմ հասկանում, ասենք այդ տերմինների մեծ մասը, հա։ Պարոն, մենակ գինը չի։ Այդ մարդիկ պարզապես չեն ունենա աշխատող։ Այդ 50,000, 40-ից 50,000։ Եվ էլ չեմ ասում, որ չէ, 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 ներողություն, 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 ներողություն։ Էլ չեմ ասում, որ այսօր ներողություն, պարոն Առաքելյան, մի րոպե էլի։ Էլ չեմ ասում, որ այսօր հազարավոր թափուր աշխատատեղեր կան, հազարավոր։ Հիմա օրինակ երեկ ցանկ մեր պետական, պարոն Խուդացյան, Մենք շինհրապարակներում աշխատուժի խնդիր ունենք, թե չունենք։ Բոլոր շինարարները Հիմա կարող եք ձեր ընկերների կոորդինատները տան, փորձենք մի շաբաթվա մեջ, եթե չընդունենք, չկարողանանք իրանց կոնկրետ շինարարության մեջ աշխատանք առաջարկել, զանգենք ձեզ, ասենք դուք ճիշտ եք ասում։ Հենց հիմա ինձ տեղավորեք, ես իմ կոորդինատները թողեմ, ինձ տեղավորեք։ Ասցիկ աշխատանք ունենք։ Նայեք, հիմա ես աշխատում եմ 10,000 դրամ որական։ Ինչ եք աշխատում 10,000 դրամով։ Ինչքանով եք ուզում աշխատեք, բա։ Միջին գինը գոնե 13-ից 14,000 գոնե, որ դու դա պատկերացնում ես, չի ինչ աշխատանք ա։ Ձեր կոորդինատը հələ տվեք, տենանք կկարողանանք ձեզ տեղավորել։ Տվեք, պարոն Իսախանյան։ Գրած չունեմ։ Մի հատ իր հեռախոսի համարը վերցրեք, կփոխանցեք պարոն Խուդացյանին, պարոն Խուդացյան, բայց հետո հրապարակային պետք է այս հարցին պատասխանենք։ Կարողացանք ձեր ընտրական հանձնաժողովի նախագահ եմ լինելու, ես գոնե անդամ, ես արդեն Շատ լավ։ Նենցա որ Բայց մի հատ էլ աշխատատեղ է տա, է։ Հա, դա մի օր, լավ, մի օր ասենք 80,000-ը ստացա, Մի հատ կոորդինատը գրեք, կփոխանցեք պարոն Խուդացյանին։ 12,000-ը նորմալ է։ Դե նորմալ է, նայեք, հիմա 10 օր եմ աշխատում, էլի նորմալ է, քանի Մեծ հետաքրքիր է, մենք ինչ պետք է անենք գործողությունը, պետք է շուկան ուսումնասիրենք։ Այո, շուկան Եվ տեսնենք, ձեր ուզած աշխատանք այսօր մեր բազաներում թափուր կա, թե չկա։ Հենց որ տենանք կա, ձեզ զանգենք, ասենք ստեղ կա։ Բայց խոսքը մենակ իմ մասին չէ, հասկացեք, ես իմ մասին եմ ասում, հա, հա, օրինակի վրա։ Տեսնենք ձեզ, եթե ձեզ համար կա, հետո ձեր ընկերոջ, այն մյուս ընկերոջ, այն մյուս ընկերոջ, այն մյուս ընկերոջ։ Շատ լավ, բարեկամներով, բանով, բարեկամներով հստակ է։ Սպասեք, մի հատ էլ ես նկարում, դե այսքան զրուցեցինք։ Դե այսքան զրուցեցինք, մի հատ էլ ես ձեզ սրանից նվիրեմ, եթե դեմ չեք։ Լավ, Առաքելյան, ձեր անունը։ Սամվել։ 094 Մերսի։ Ինչ անունն է։ 44 Ինչով ես զբաղվում։ Կլառնետ եմ նվագում։ Ա, շատ ապրես։ Լավ ես, ինչքան ես պարապում օրական։ 2 ժամից ավելի։ Շատ ապրես, շատ ապրես։ Խնդրեմ, կնկարեք ինձ հեռախոսով։ Բարև եղբայր։ Նկարվենք, պարոն վարչապետ։ Հաճույքով, հաճույքով, բայց այսքան կարևոր խոսակցությունից հետո ոնց չնկարվենք, սենց անենք, որ էս էլ երևա։ Ուրախ եմ, պարոն Առաքելյան։ Ու դա շատ կարևոր խնդիր է, պարոն Փաշինյան։ Հիմնովին պետք է լուծվի, որտեղ իմ համար լուծում Եկեք հələ կոնկրետ այս թելի ծայրը բռնենք, կծկենք, հələ տեսնենք։ Շատ լավ, շնորհակալություն։ Իհարկե։ Բարև ձեզ։ Հաճույքով։ Մի հատ երեխեքը առաջնահերթություն ունեն։ Ինչ անունդ։ Մարիա։ Ապրես Մարիա ջան։ Քո անունը ինչ է։ Արմեն։ Ապրես Արմեն։ Գերազանց սովորում են մեր Վայ, շատ ապրեք, շատ, շատ ապրեք։ Տեսաք ինչ լավ եղավ, երեխեք լավ է։ Սրտի կարեք մի հատ։ Էս ինչ է, էն օր էս էլ է։ Էն օրվա այն երեխեն էլ է սենց, հա։ Հա։ Սենց, սենց, սենց։ Դե ժիրի վերջից։ Ես եմ շնորհ։ Հա, երեխեք, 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 հələ սպասեք, ձեզ էլի բան ենք տալու։ Էս էլ, էս էլ քեզ։ Մի հատ այդ բանից էլ, սրանից էլ նվիրեմ։ Ահա, էս էլ քեզ։ Բայ։ Ահա։ Միքայելն է, սա շատ ապրես Միքայել ջան, համեցեք եղբայր։ Հազիվ նախ բարևում եմ ցավոտամ հին երրորդ մասիներից ես դու, ես եմ։ Այո, ճիշտ է։ Հազիվ այն վախտով որ նրանք ունեն, այսպես չէր կարա ժողովուրդ, վերևից ավտոմատներով, սենց Նու հիմա էլ ավտոմատներով մարդիկ կանեն, չի որ չկար, բայց այն վաղ կարար մարդ մոտիկ անեն։ Հա, այդ ուրիշ բան, այդ ուրիշ բան։ Այն ձև են կանեն, դրանք հետ չգան։ Դրանք հետ եկան մեզ ուտելու։ Դուք պետք է որոշեք, եղբայր, դուք պետք է որոշեք։ Դուք պետք է որոշեք։ Մուսկուլով այնտեղ ես Մեր մոտ է մուսկուլով տղեր կանեն, Չէ, այդ են մուսկուլները ուրիշ մուսկուլ է։ Հասկացանք իրար, շնորհակալ։ Մի րոպե, մի րոպե, մի րոպե, մի րոպե, եթե դեմ չեք, հատ իմ ձեռով փակցնեմ։ Շնորհակալ եմ, եղբայր, շնորհակալ։ Մեկ էլ մի հատ բան ասեմ, ես աշխատում եմ արմկոնստրակտում, շատ հարգում եմ իրանց։ Ես մի տարի աշխատում եմ, մեկ մտա հելա, հիմա գրանցումն է մտե պրոբլեմ էլի, որ գրանցվեմ, ասենք օրինական լինեմ։ Ես իրա վրա են գցում սա որը։ Չէ, ինչքան է աշխատավարձը։ Դե աշխատավարձը բան որ Չէ, գոնե մի, հա? 9000։ 9000, ուզում եմ հասկանամ, գրանցվեք եւ առողջության ապահովագրության շահառու էլ լինեք, էլի։ Էդ էլ կլինի։ 10000-ով կլինի։ Հիմա ասեք ինձ բանը ընկերության անունը նախ չունի իրանց բան էլ, էլի, վնաս էլ, ասենք, այդ մարդիկ լավ մարդիկ են։ Դե պրոստը իրա վրա դուք պետք է խոսաք ուրեմն իրանց հետ։ իրանց հետ։ Մանավանդ տեսան, որ ինձ ասեցիք, եթերում էլ ասացիք, գնացեք ասեք, որ Չէ, դա պիտի անջատ։ Դե արդեն գնաց, արդեն գնացել է, չենք կարող, ինչ անում։ Հարգում եմ իրանց։ Գնացեք ասեք, ձեր իրավունքն է, թող գրանցեն։ Եթե հանկարծ խնդիր կլինի, հեռախոսի համար վերցրու, եթե խնդիր Իրանք այնպես մարդիկ չեն, որ խնդիր լինի, բայց ամեն դեպքում, եթե խնդիր լինի, կզանգեք քո համարը տու իրան, եթե խնդիր Իրանց դժվար թե խնդիր լինի, բայց շատ լավ, գնացեք։ Բարև ենք ձեզ։ Լավ եք։ Հա, համեցեք։ Ուրեմն իմ կինը 2 տարի առաջ վիրահատել է, ստամոքսը հեռացրել են։ Նորմալ էր, բժշկական այդ բանը նշանակեցին երկրորդ կարգ։ Հիմա վատ է, շատ վատ է, պալկատավորոցկա բանը կանում։ Բանը, կարգը փոխել են երրորդ կարգ, չգիտեմ, ինքնըստինքյան փոխվել է։ Հիմա չկա ոչ մի բան, մենակ 1500 դրամ է տարբերությունը բանի, ծառայություններից բոլոր նույն ձևով կարող Այսինքն նույն ծառայություններից է օգտվում։ Ապահովագրությունը ամբողջությամբ անվճար։ Առողջությունը տենց խնդիր չկա, բարձրացնում են։ 10,000, այսինքն 1500 դրամի տարբերությունը ամբողջի մեջ։ Երկրորդը երրորդ կարգի մեջ։ Եվ դա օբյեկտիվ է արվում, կախված պարամետրից։ Հա, նկատի ունեմ շահագրգռություն չկա, էլի կարևորը առողջությունն է։ Շնորհակալություն, ցավոք։ Լավ է, առողջ եղեք։ Բարև ձեզ։ Սիրելի վարչապետ, շնորհակալ եք, որ այս դժվարին, դժոխային փորձությունը ձեզ բաժին ընկավ։ Դուք եք այս Հայաստանի համար ընտրված անոթը։ Մենք կանգնած ենք աղոթքներով, դուք էլ գիտենք եւ աղոթքներով եւ ձեր գործունեությամբ։ Շնորհակալ եմ, շնորհակալ։ Աստված օրհնի։ Բարև եղբայր։ Հաջողություն ձեր գործերին։ Էս քեզ եղբայր։ Շնորհակալ եմ։ Էս քեզ։ Արի, նկարվենք։ Բոլորս ձեր հետ ենք։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Ում չբարևեցինք, ում չբարևեցինք, բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Լավ եք։ Պարոն Փաշինյան, կարելի է նկարել։ Հա, իհարկե, բարև ձեզ։ Ինչ է անունդ։ Ռուզաննա։ Ապրես, Ռուզաննա։ Հատ նվիրեմ քեզ սրանից։ Այ սենց։ Պարոն Փաշինյան, շնորհակալություն խաղաղություն Հայաստանում հաստատելու համար։ Բարև եղբայր, լավ եք։ Այս անգամ այսօր մեր ընդհանուր ընկերոջ Դավիթ Մաթևոսյանը։ Դավիթ։ Հա, շնորհավոր։ Իրանք զոհվել են մեր խաղաղությունը ամրապնդելու։ Մեղրի Դավիթի։ Հա, հա։ Հա, չգիտեի։ Մի առաջարկ, պարոն Փաշինյան։ Այս անգամ ընտրվելուց խնդրում եմ այնպիսի կարգավորումներ անել, այս քրեական օլիգարխիկ համակարգը իսպառ վերանա։ Եղբայր, տեսեք, այդտեղ մի հատ նրբություն կա, էլի։ Ընդհանրապես, այո, երբեմն իրավիճակներ են ելնում, մեզ թվում է, թե կա մի հատիկ գործողություն, այդ մի հատիկ գործողություն անում ես, որ այդ հարցը լուծվում է։ Իրականում դա գործողությունների շարք է։ Սահմանադրության կարգավորումները այնպես անենք, որ սրանք թփրտալու տեղ չունենան։ Դե չունեն էլ էլի, չունեն էլ էլի։ Այդ դրիվ կախված է սահմանադրություն։ Այո, համաձայն եմ, սահմանադրություն։ Դրա համար ուզում ենք կարելի է։ Հա, իհարկե։ Դրա համար նաև նոր սահմանադրության ընդունումը շատ կարևորում ենք եւ հույս ունենք, որ մեր ժողովուրդը այդ հարցին, հա, էս էլ քեզ, այդ հարցին ըմբռնումով կվերաբերվի։ Շնորհակալ եմ։ Լավ եղեք, շնորհակալ ենք ամենից։ Դուք երրորդ մաս եք ապրում, ստեղ եք ապրում։ Չէ, նայեցի եկա, չարբա։ Նայեցիք եկա։ Այ քեզ բան։ Լավ է, ստեսություն։ Բարև ձեզ։ Ուզում եմ ձեր ձեռքով։ Հաճույքով, շատ մեծ հաճույքով։ Շնորհակալ եմ շատ։ Մարինե Բաղդասարյանն եմ, Ուրախ եմ։ արդեն ճանաչեցիք։ Շատ լավ։ Բարև ձեզ, պարոն վարչապետ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Լավ, դուք ո՞նց եք։ Լավ եք, շնորհակալություն։ Նա հեռախոսս, նա Մի րոպե, մի րոպե նվիրեմ սրանից։ Հա, նվիրեք։ Բանից երևի վզնոցից ավելի հարմար կլինի։ Թող նկարի։ Էսա կնկարվենք։ Ես 18 թվին էլ եմ հետդ քայլել։ Ուրախ եմ շատ, շնորհակալ եմ։ Նկարեք մի հատ։ Իմ վարչապետի հետ։ Շատ գոհ, մեր տնից 8 հոգի ենք, ութս էլ ընտրելու ենք։ Ես էլ Իջևանի, Սևքարի հարս եմ, Ենոքավանի հարս եմ։ Իսկ Երևանում եք ապրում։ Այո, Չարբախ, մի մետրոյով եկա։ Իհարկե կարելի է։ Ես շատ շուտով եմ ճանաչում։ Շնորհակալ եմ եղբայր։ Շատ հաճելի է։ Բարև եղբայր։ Իհարկե։ Մի հատ մի րոպե այս բանից նվիրեմ, եթե դեմ չեք։ Իհարկե ոչ։ Մի րոպե, ես իմ ձեռով փակցնեմ, էլի։ Ես էլ նկարեք էլի։ Հա։ Շատ մերսի, ամենայն բարիք ձեզ։ Լավ եղեք։ Պարոն վարչապետ, այնտեղ հագուստի աշխարհի աղջիկների կա, ողջունել ենք։ Իհարկե, իհարկե։ Բարև ձեզ, մամիկ այ։ Դուք էլ եք, չէ՞, Շենգավիթի բնակիչ եք նաև։ Բարև եղբայր։ Լավ, դուք ո՞նց եք, զգույշ։ Շատ լավ։ Զգույշ։ Ո՞նց են գործերը։ Արևային բան համակարգում գործողություններ ունեմ, ներդրողներ ունեմ, էլի։ Ահա։ Նոր պարոն Խուդաթյանին ասեցի, մեծ մասշտաբի գործեր են ուզում։ Կարևոր պարոն Խուդաթյանին ասել եք։ Հա։ Ի՞նչ ա պետք անել։ Արագացրեք էլի։ Դե Խուդաթյանին ասել եք ինքը կանի, ամեն ինչ կանի։ Կան։ Բարև եղբայր, լավ եք։ Ո՞նց են գործերը։ Էն օր լավ անցավ։ Շատ։ Պարոն Ավինյան, էն օր լավ անցավ պրեմիերան։ Պրեմիերա էր, չէ՞։ Պրեմիերան չէր, բաներն էին տալիս, պարոն վարչապետ, իրանց շնորհակալություն։ Պրեմիերան եղել է։ Պրեմիերան եղել է։ Ե՞րբ ա եղել։ Բոլոր տոմսերը միշտ վաճառվում են։ Մի երկու Բայց ես գիտեի, Հիմա էդ օրը պրեմիերա։ պայածներն ա, պրեմիերա ամսի 27-ին։ Այդ օրը իրանց պարգևատրման Հա, հասկացա, հասկացա։ Հասկացա։ Ու վաճառ։ Բարև ձեզ։ Լավ եք։ Ո՞նց են գործերը։ Ոչինչ, նորմալ։ Առաջ գնում է։ Բան, օնլայն հարթակները ձեզ համար պրոբլեմ չեն ստեղծում։ Չէ։ Ձեր գործի սպეციფიკայից է երևի։ Լավ եղեք։ Ես եմ շնորհակալ։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Լավ, դուք։ Ես ձեր աջակիցն եմ, երկու հարց ունեմ, կարող եմ տալ։ Հա, իհարկե։ Խնդրում եմ վարկերի հարցը, տուր ստուգանքները, վարկային կազմակերպությունների, ահավոր ա ուղղակի։ Հիմա տեսեք մենք ինչ ենք ահավոր է, անում։ շատ Մենք ահավոր։ մենք հիմա աշխատում ենք հետևյալի վրա եւ առաջիկայում բանկային համակարգի հետ աշխատելով մենք կփորձենք այնպես անել, որ վարկերի տոկոսները ա նվազեն։ Երկրորդը, վերջերս մենք որոշում կա կենտրոնական բանկի ջանքերով եւ մեր խնդրանքով նաև պոստտերմինալների միջնորդավճարները մինչև 1%, 0.5-ից 1%-ով նվազեցին, որ անկանխիկ առևտրի դեպքում պոստտերմինալները։ Ձեր հարցը բայց վերաբերվում էր Վաղուց շատ վերցրած այդ Global Credit, Good Credit, դրանք ուղղակի ահավոր են վարկային կազմակերպությունները։ Դու վերցնում ես 100,000 եւ իրանց վճարում ես միլիոնից ավել գումար։ Դա ես իմ փորձից եմ էլի ասում։ Ու ահավոր է Բայց այդ կազմակերպությունների անունները չեմ լսել ես։ Good Credit, Հիմիկա Global, ոնց չկան, այո, այո, Mogo, այ դրանց է։ Ահավոր է, չեք պատկերացնում։ Որ հետևում Բոլորը լռում են այդ անպայման հարցի պայմանագրի քաղաքացին գրում է, որ գիտակցում եմ, որ իրական տոկոսադրույքը ենթադրենք 92%, օրինակ, կամ 62%, որովհետև կան քաղաքացիներ, որոնց օրինակ բանկերը չեն ֆինանսավորում ցածր տոկոսադրույքով, բայց իրենք երբ որ գրում են, դրանով ըստ էության հավաստիանում են, որ իրենք տեղեկացված են, որ բարձր Չէ, տոկոսադրույքով մենք չենք տեղեկացված լինում, մենք դա չենք Դե մենք հիմա, հա, Հասկանում եք, մենք վերցնում ենք ստորագրում ենք ու գնում ենք։ Հիմա տենց որ ասում ենք, ես գլուխ չգովամ։ Հիմա ասենք ենթադրենք, հա, ես էլի մի քանի սպառողական վարկեր են վերցրել, դե էլի թղթերը բերել են, որ անկեղծ ասեմ, չեմ կարդացել, բերել են, ստորագրել են։ Սպառնում են, գիտեք, զանգահարում են, բայց գիտեք, որ մարդը իր ձեռով գրի, որ ես գիտակցում եմ, որ իրավիճակը սենց է, որովհետև մենք կարանք չկարդանք, Արդեն գրում ենք։ Արդեն գրում ենք։ Բա ինչ եք, բա ինչ եք համաձայն եմ ստորագրում։ Դա ենք, Առաջ չի եղել նման բան, երևի առաջ չի ձեզ եղել։ ուղղակի չեն խնդրել, որ դուք գրեք։ Հա, կարող եմ տեղը հետո էլ Չի եղել ուղղակի նման բան, կարող է հիմա է Հիմա կա, հիմա օրենքով տենց է։ Ուղղակի խնդրանք, էլի, եթե կարող եք, ոչ ոք չի խուսափում վճարելուց, բայց տենց Ձեր խնդրանքը ի՞նչն է։ Վճարենք, բայց այդ տուշ տուգանքները հանեն գոնե, այդքան տուշ տուգանքներ ոնց կարելի է։ Ինչքան է ձեր տուշ տուգանքը։ Նու, ինձ մոտ ես չեմ ասում շատ է, բայց ես վերցրել եմ 300,000, հիմա դարձել է 1,200,000։ Դա նորմալ չի, հասկանում եք։ Ու նամանավանդ վճարել եմ, նենց չի, որ ես չեմ վճարել։ Կորոնայի ժամանակ չեմ վճարումներ կատարել։ Դե կորոնան Հա, դա այդ ժամանակ չեմ վճարել, բայց նոր գնում եմ հարկադիր, դարձել է 1,200,000 դրամ։ Դա նորմալ չի։ Հասկանում եք, նենց է, որ գրանցվող աշխատող չեմ ու չեմ Այսինքն 300,000, հա։ 300,000 գումար եմ վերցրել, դարձել է 1,200,000։ Իսկ հիմա մենք չենք կարող Վճարել եմ շատ, Իսկ մենք այո, մի րոպե վճարել եմ։ կներեք, մենք չենք կարող հələ, ասենք, մի հատ վերցնել տվյալներ այն գումարների, որոնք ենթադրենք 3 եւ ավել անգամ բան են, աճ են ունեցել։ Մի հատ, հա։ Հա, չէ, դա անհուսալի չի, սպասարկում ա մարդը։ Այսինքն Ես ասում եմ, կորոնայի ժամանակից չեմ վճարել։ Ինչ կա, Շատ լավ, ես հասկացա ձեզ, հասկացա ձեզ։ Խնդրում եմ այդ հարցը եւ ուզում եմ որ նվիրեք ինձ այդ ձեր բաներից, եթե Մի հատ կարելի է ես իմ ձեռքով։ Իհարկե, մի հատ էլ ամուսնուս եմ տանելու։ Հաճույքով։ Էս էլ ձեր ամուսին։ Շնորհակալ եմ շատ, մենք ձեր աջակիցն ենք։ Ես ձեզ շատ հարգում եմ, սիրում եմ, միշտ ձեզ գովում եմ, գրում եմ ձեզ։ Շնորհակալ եմ։ Նվիրեմ ձեզ մի հատ սրանից։ Շնորհակալ եմ։ Աստված երկար կյանք, առողջություն ձեզ։ Պարոն Թորոսյան, ես գիտեք ինչ նկատի ունեմ։ Ասենք օրինակ, պետքա ուղղակի մի հատ պետքա կենտրոնական բանկի հետ խոսալ։ Ասենք օրինակ մի բանաձևով, երբ որ նախնական մայր գումարը, ասենք անգամներով ընդհանուր ծավալը աճել է, որովհետև հասկանանք ինչն է, բայց ես հələ չեմ ասում որևէ բան անենք, բայց մի հատ վերլուծություն անենք, հələ հասկանանք իսկ այդտեղ քանի տոկոսն է, որ մարդիկ վճարել են եւ մեկ էլ X պահի հասկացել են, որ իրանք չեն ֆիքսել, թե դա ինչքան բարձր տոկոս է, էլի։ Գուցե զուգահեռ այդ մեխանիզմները խստացնելով, գուցե նաև ինչ որ մի կարգ տոկոսադրույքի բացահայտման Ախր հիմա տեսեք, որ որտեղ թաքնված բանը Դե դուժն է։ Պարոն վարչապետ, Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ մայր գումարը չի կարա գերազանցի վերջնական կրկնակին։ Բայց իրենք եռակին էլ է գերազանցում, որովհետև ասում են, դե դու պայմանագրով ստորագրել ես, հա, բայց օրենք կա, եթե գերազանցում է կրկնակին, նույնիսկ քրեական պատասխանատվություն։ Տիկին Մանավազյան, ինձ թվում է արժի հանձնաժողովում մի հատ այս թեմայով քննարկում անել, ընդ որում կարելի է առանց լուսաբանման անել, որ ժողովուրդը գան հանգիստ, կողմերը հանգիստ նստեն առանց լրացուցիչ նյարդի, առանց բանի, հատ քննարկել, հասկանալ, էլի, որովհետև այդ պրոբլեմը շատ կա։ Հիմա բանկային կարգում էլ այդ բանը, որ քննարկում ենք, ինչ են ասում, որ ասում ենք ժողովուրդ, լավ, էս ինչ տոկոս է, բայց ասում են կան մարդիկ, ժամանակին 2018 թվին, այս էլ է այդ բաներից, ես ուզում եմ նաև դուք պատկերացնեք մեր աշխատանքը ոնց է գնում։ Ասենք 18 թվից այդ բողոքների, այդ տպավորությունների տակ ես առաջին գործողություններից մեկը հավաքել եմ, հրավիրել եմ, ասել եմ ժողովուրդ գնացեք գտեք, այս ասենք 25% եւ այլն, բարձր տոկոս, այս դադարեցրեք, փակեք, արգելում եմ, չեմ թույլ տալիս։ Վերջը գնացել քննարկել են, եկել են մի փաստարկով, որի առաջ ես նահանջել եմ։ Ինչ են ասում։ Ասում են, բայց մարդիկ կա, որոնք ասենք գալիս են, օրինակ մարդ կա, գալիս է 2 օրով, իրան շտապ փող է պետք, 2 օրով վերցնում է այդ փողը, հետո բերում է 2 օր հետ է տալիս։ Իրեք գրավի վարկերը միշտ թանկ են։ Հա, չէ, ասում է, ինչ է ասում, ասում է, որ այդ փակենք, այդ մարդիկ բանկերից չեն կարողանալու վարկ վերցնել եւ իրանց համար պրոբլեմ ենք ստեղծելու, իրանք գնալու են վաշխառուների ձեռն են ընկնելու։ Բայց իրանք են վաշխառու։ Չէ, իրանք տեսեք, իրանք վաշխառու են, եթե գլոբալ կրեդիտը ամենաառաջին Տեսեք, տեսեք, իրանք վաշխառու են, բայց տեսեք, իրանք օրինական դաշտում են։ Հիմա մենք կարանք ձեզ հետ քննարկենք, կարանք ձեզ հետ քննարկենք, կարանք իրանց է հրավիրենք ազգային ժողով, ձեզ է հրավիրենք, այն դեպքում չենք կարա դա անենք, որովհետև մարդ կասի ես չգիտեմ այդ ինչա եւ այլն եւ այլն։ Այսինքն բոլոր դեպքերում այդ փաստարկա, այդ կարգի կազմակերպություններում նույնիսկ շատ բարձր տոկոսներով, ասում ժողովուրդ, էս ինչ տոկոս է, ասում են, բայց լիքը մարդու դա պետք է, որովհետև մի օրով, երկու օրով փող է պետք իրան, գալիս է փողը վերցնում է, երկու օր բերում է, հետ է տալիս եւ այդ բարձր տոկոսը վճարում է։ Եվ կարող եմ մեկ օրինակ էլ բերեմ։ Համեցեք։ Օրինակ, այն քաղաքացիները, որոնք որ բանկերում ունեն լավ վարկային պատմություն, շատ շատ հաճախ, չէ, շատ հաճախ Չէ, բայց եթե ասում եմ մարդուն պետք է ուզում է վերցնել, չես իրան եւ բանկերի դեպքում եւ բանկերը, օրինակ, տալիս են սպառողական վարկ, ասենք 17-18%-ով։ Այդ մարդիկ չեն կարող բանկից ստանալ 17-18%, որովհետեւ օրինակ սև ցուցակում են։ Այս ձեր ասած ընկերությունը ասում է, չնայած այն հանգամանքին, որ դու գրավ չունես, չնայած այն հանգամանքին, որ կներեք, որ դու չեք աշխատում, ներողություն։ Դա կներեք, դա գիտեք ինչ են ասում, իրանք բա ֆինանսական ոլորտի աշխատողները, չէ, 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 կտրում են։ Ֆինանսական ոլորտի աշխատողները դա ասում են, դրան անվանում են ռիսկի բան, ռիսկ, չէ, չէ, ռիսկի գինը, ռիսկի գին են դա գնահատում, այսինքն այդ ավել տոկոսը ռիսկի գինն է, այսինքն ինչքան վարկառուն ռիսկային է, որ չի վերադարձնի, այնքան տոկոսը մեծանում է, էս ան։ Սև ցուցակում են իրանք եւ այլն, եւ իրենց ոչ մեկ չի տալիս վարկու գումար։ Եվ հայտնվում է մեկը, ասում է, չնայած այն հանգամանքին, որ ճիշտ է, տոկոսից բարձր է, բայց ես քեզ կտամ վարկ։ Ու մարդը ընտրում է։ Ընտրում ես, դու ես ընտրում։ Մենք պայմանավորվեցինք հետեւյալ, տիկին Մանավազյանը ազգային ժողովի ֆինանսավարկային հանձնաժողովի անդամ է։ Fast Bank-ն է, ոսկի ես դնում, ինքը հետո ներողություն, ձեր ազգանունը, ձեր Կրիստինե Վարդանյան։ Տիկին Վարդանյան, տեսեք, մենք կհրավիրենք առանց լուսաբանելու, առանց բանի, մի հատ հանգիստ նստենք, կազմակերպություններին է հրավիրենք, ձեզ է հրավիրենք, մի հատ հանգիստ նստենք, տենանք ինչ լուծումներ կա, որ կարող ենք այդ խնդիրը լուծել։ Մեծ սիրով։ Շատ շնորհակալ եմ ձեզ։ Իմ խնդրանքն է, որ դուք պարտավոր եք վերընտրվելու, որովհետև գայլերի ոհմակը սպասում է ձեր չընտրվելուն։ Իմացեք, ժողովրդին անտեր չթողնեք։ Տեսեք, իմ ընտրվելը, մեր ընտրվելը կախված է բացառապես ձեզանից։ Մենք ուրիշ լծակ չունենք, քան Հայաստանի։ Բայց էլի իրանց, ոնց ասեմ, աղվեսային գործողություններով ժողովրդին ուզում են հիասթափեցնեն ձեզանից։ Բաներ կա, որ պետք է դուք էլ չթողնեք, որ անեն։ Համաձայն եմ, նվիրեմ սրանից ձեզ մի հատ։ Էդ ի՞նչ է։ Հայաստանի քարտեզը։ Շնորհակալ եմ շատ։ Անպայման մենք համոզված եղեք, մեզնից կախված ամեն ինչը մենք կանենք։ Բարև ձեզ։ Աստված քեզ երկար կյանք տա։ Շնորհակալ եմ, հայրիկ ջան։ Շնորհակալ եմ։ Լավ եք։ Լավ ենք։ Էս ձեզ։ Միշտ էս մնա, ժողովուրդը կողք կմնա։ Ես քանի անգամ կռվի մեջ եմ ընկել, ձեր պատճառով էլի, բայց դե Ղարաբաղից եք, հայրիկ ջան։ Ես Ղարաբաղից եմ, հələ Բաքվից եմ, սերը փախստական։ Հա, եղբայր։ Բաքվի փախստական։ Շատ լավ։ Շնորհակալ եմ շատ, շատ շնորհակալ։ Միշտ այդպես էլ եղա։ Շնորհակալ եմ, հայրիկ ջան։ Շատ ժողովրդի կողքին ես, պիտի միշտ էլ լինես դες։ Տեղյակ եք, չէ՞ որ դուք առողջության ապահովագրության շահառու եք։ Ես ամեն ինչից ծրի եմ։ Շատ ապրեք։ Ծրի, հայկական լեկարստական, լրիվ ծրի եմ ստանում։ Շատ լավ, առողջ եղեք։ Շատ շնորհակալ եմ։ Ես էլ շնորհակալ եմ։ Հա։ Ճիշտ է, աջ կողմ, ձախ կողմ։ Շնորհակալ եմ շատ, ձեզ ենք գտնում։ Հաստա բանը դուք վերցրեք։ Իհարկե, ինչ անուն։ Եվա։ Եվա ջան, իհարկե, մի րոպե, էս քեզ։ Շնորհակալություն։ Պապիկն էլ։ Մերսի շատ։ Էս էլ, հա, դու ունես արդեն։ Հա։ Էս ինչ ընկավ։ Արեք, էս որակի խնդիր ունի, այդպես։ Շատ դեպքում իրար ռեակցիա է տալիս։ Էս էլ քեզ թխվածքը։ Հաճույքով։ Շնորհակալություն։ Բարև ձեզ։ Լավ եք։ Նվիրեմ ձեզ սրանից։ Հա։ Հիշեցեք ինձ, պարոն Սարգսյան։ Շատ ծանոթ է ձեզ։ Էդգարն եմ, Արտ լաբորատորիայից։ Հա, այս ինչքան եք փոխվել։ Հետո որ հանդիպեցինք։ Այս ինչքան եք փոխվել։ Բոլորս էլ ձեզ շատ եմ սիրում, շնորհակալ եմ։ էլի, նկարեք էլի մի հատ։ Բարև ձեզ։ Իհարկե, հաճույքով։ Կարելի է փակցնել ես։ Լավ է։ Մի վայրկյան հեսա նկարվում եմ ու բարև եմ։ Բարև։ Ես ցնցված եմ ձեզ հանդիպելու համար, տնից թափով վազելով եկել եմ, որ անպայման Ուղիղ եթերն եք նայել։ Ուղիղ եթերով եմ եկել, հենց ձեզ, եղբայր։ Նոր անց։ Ես շատ գոհ, շնորհակալ եմ ձեզանից, իմ սիրելի վարչապետ, ես միշտ ձեր կողքին եմ, կարող է այդքան Ինչի համար եք գոհ, օրինակ։ Մեր հայրենիքի փրկության համար։ Ես Կարելի է նվիրել ես։ Անպայման դրա համար եկել եմ, որ համ նվիրեք։ Այս մարդկանց առևտուրը խանգարում ենք, այ հիմա։ Հիմա մտքում ասում են, եկել են մեր առևտուրը կանգնեցնել։ Դուրս գան։ Բոլորիդ բարև։ Ես ձեր թիմին շնորհակալ եմ։ Ես ձեր թիմին կարելի է ձեզ հետ նկարվել, վարչապետ ջան։ Հա, իհարկե։ Եկեք դուրս գանք, այս մարդկանց առևտրին չխոչընդոտենք։ Հա, իհարկե, եղբայր։ Կա բանը, կա արտ լաբորատորիան, կա թե չկա։ Չէ, հեղափոխությունից հետո իմաստը կոր։ Չէ, դե միշտ էլ իմաստ ունի, նոր օրակարգ կարա լինի։ Եկեք իրոք դուրս գանք։ Բարև ձեզ։ Հաճույքով, հաճույքով։ Կներեք։ Հաճույքով։ Մեկ էլ մի հատ հարց էլի, ես մի հատ հարցով ինձ կանչում։ Շատ կներեք էլի։ Ինձ մի հատ հարց ա ուզում։ Այս թալանչիները, որ փող վերադարձնում են, որպես թալանչի ինչի չեն դատվում։ Դատվում են։ Լիքը մարդ դատվում է, ժողովուրդ ջան։ Ուղղակի գիտեք խնդիրն ինչ ա։ Նախ մեր մոտ օբյեկտիվ Նշել էլի, որ կներեք, հազար ներողություն, որ գողություն արել են, փողը տան ու պրծնեն, դատվեն գոնե։ Չէ, ապօրինի գույքով, եթե ապօրինի գույքի մասին է, ապօրինի գույքի մեխանիզմը մենք այնց ենք արել, որ հաշտեցման մեխանիզմ էլ լինի, 75%-ը վերադարձնենք, 25%-ը պահեն եւ տենց, այսինքն այն սկզբից է տենց ենք պլանավորել։ Դա ինչի համար է նաեւ արում, որովհետեւ եթե հաշտեցման ճանապարհով չգնանք, մեկ այդ 25%-ի չափով պետությունը մեկա փող է ծախսում։ Այսինքն պետական բյուջեից, եթե գալիս ենք այդ ճանապարհով, լիքը փող նաև պետության համար է խնդրում։ Պատկերացրիք, այդ պրոցեսների համար մեկա փող պետք է ծախսվի։ Եթե իրանք գալիս են ընդառաջ, որ փող չծախսվի, ասում ենք շատ լավ, կոմպրոմիսի 25-ը պահեք, 75-ը վերադարձրեք։ Շնորհակալ եմ։ Նվիրեմ ձեզ սրան։ Հա, նվիրել եմ։ Փաշինյան, մի հատ նկարվենք էլի։ Հա, բայց ես ուրիշ տեղ էի նայում։ Շատ լավ, շատ լավ։ Առևտրին խանգարում ենք, ժողովուրդ, եկեք դուրս գանք։ Հա, հա, եղբայր։ Եկեք դուրս գանք։ Հա ջան։ Հաճույքով։ Ես իմ ձեռով փակցնեմ։ Հաճույքով, հաճույքով։ Ձախ կողմը։ Ձախ կողմը։ Էս 8 տարի սպասում եմ։ Այսքան գնացել եկել եմ ստեղ։ Հայ, Ես ծնունդով մարդ ունեցի, ապրում եմ Շնգավիցի։ Շնորհակալ եմ հային ազատություն տալու համար, ձայնի իրավունք տալու համար, խաղաղություն բերելու համար։ Ես եմ շնորհակալ։ Շնորհակալ եմ ձեր կյանքն ու ընտանիքը, անվտանգությունը հային ու Հայաստանի տրամադրելու համար։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Ես Շնգավիցի եմ, Արիացիայից ու ընտրելու եմ ընտանիքովս, ազգովս Փաշինյանին։ Սրտիկ ենք անում։ Շնորհակալ եմ, իրոք շնորհակալ եմ։ Աստված ձեր պահապան։ Ժողովուրդ, առևտրին խանգարում ենք, խանգարում ենք։ Գրախանութ գնա, սպասում են ձեզ։ Եղբայր, նվիրեմ մի հատ ձեզ սրանից։ Իմ ձեռով փակցնեմ։ Ես սպասի մեջ եմ, զավիկի հարց չեմ դրել։ Հաճույքով կուտեի։ Եղբայր, ես ուր ես, քեզ եմ ման գալիս, եկար մի հատ երևացիր, մի հատ տուր, ոնց ես 1000 տարի քեզ չեմ տեսել։ Ոնց ես, բայց դու այնտեղ չէիր աշխատում։ Իմ տեղն է, հա, եկա, երեխեն ասեց որ Ահա, այդ որ մտա այդ ձերն է, հա, ես էլ նայում էի չկայիր, լավ ես, լավ ամ ես։ Լավ, շնորհակալ եմ շատ։ Շնորհակալ եմ։ Դուրս գանք, էլի։ Հա, բայց մի րոպե, գրախանութ խոստացա, որ պետքա մտնենք։ Մի հատ գրախանութ մտնենք նոր։ Հələ տեսնենք, գրախանութ մտնենք։ Բարև ձեզ։ Ոնց է գործերը։ Էս ինչ լավ գրախ։ Այստեղ գիտեք, մեկ էլ երև մի 15, չէ, հա, էլի մի 15 տարի առաջ եմ եղել։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Շնորհակալություն, պետք է մենք նկարվենք։ Հաճույքով։ Ես Նորուտից եկել եմ, դպրոցի ուսուցչուհի եմ, գործավարն եմ, դուք մեր մոտ դպրոց եք կառուցում։ Բայց հիմա պատահական հանդիպեցիք, թե եթերով տեսել եք։ Արձակուրդ ենք, մի օրով եկել եմ հետ գնամ վաղը։ Հա, շատ լավ։ Գնում նայ, ոնց ինձ նկարչի։ Լավ է։ Ես էլ հիմա նկարել եմ, նկարել։ Կնվիրեմ։ Շնորհակալ եմ շատ։ Եկեք նկարվենք։ Ես էլ նկարեցի խոսելիս, բայց տվեք մի հատ իմ հեռախոսով էլի։ Ձեր կամերան կասեք ոնց է նայում։ Կամերան այստեղ։ Գրախանութ այ ամենալավ խանութն է։ Լավ եղեք, լավ եղեք։ Լավ եղեք, բա ինչ առնենք, մի հատ լավ բան խորհուրդ տվեք առնենք այսօր։ Բարև ձեզ։ Ահա, ահա։ Ահա, այսի դեպքեր կան։ Ակնոց կարող եմ մոտել, հա։ Բարև։ Ինչ անունդ։ Ջուլիետա։ Ապրես Ջուլիետա ջան։ Մի վայրկյան նվիրեմ քեզ մած ինձ։ Մերսի շատ։ Այդ փակվող գրքեր շատ հարմար են երեխեքի համար, հա, սիրում եմ։ Բայ հա, էս էլ Ջուլիետա ջան թխվածք է։ Գիրք առեք ժողովուրդ։ Ոչինչ, առնենք, նվիրենք։ Պաոլո Կոելյոյի հիպին չեմ կարդացել ես։ Ես իմ գիրքը դու ինչ ընտրեցիր։ Խորխե Լուիս Գորգե Բորխես։ Բորխես։ Բաբելոնյան գրադարան։ Բաբելոնյան գրադարան։ Շատ լավ։ Հաջ։ Պանոց չեմ ճիշտն ասած։ Ես Կոելյո ընտրեցի։ Որտեղ ենք վճարում։ Բայց ժամը աթանը գալու են մեր գյուղ, Ահիձորը, միավորվելու են մեր դպրոցի հետ։ Այդ երեք գյուղերը միավորվելու են մեր դպրոցի Հա ջան։ Չէ, չէ, եղբայր, չէ։ Եկ ես անցկացնեմ, այնտեղ է դրա համար կղե։ Էս չի դրա համար։ Էսի գրենական է, հա, առանձին։ Հա, բայց փաստորեն կամաց կամաց, կամաց կամաց գնում էի, հա։ Որտեղ է։ Բանով եմ վճարելու, էլի անկանխիկ եմ վճարելու։ Իսկ էս որ կգցեմ։ Գրքերը ստեղ է վճարվում, ժողովուրդ։ Շնորհակալ եմ շատ։ Շատ լավ խանութ է։ Շատ դուր եկավ մեզ ձեր խանութը։ Բարև եղբայր։ Իհարկե։ Հա։ Մի հատ էլ նվիրեմ քեզ սրանից։ Լևոն ջան, ինձ վերցրու։ Շնորհակալություն։ Լավ եղի, էս է թխվածքը։ Շնորհակալություն։ Թեյի հետ։ Գնացինք, գնացինք։ Շնորհակալ ենք։ Ձեր գործերին հաջողություն։ Մի հատ է, մի րոպե, ձեր խանութին մի հատ է որպես հաջողության նշան սրանից նվիրենք եւ գնացինք։ Էս էլ Այբենարանը վերցրի, պարոն վարչապետ, էս Այբենարանի ճակատագրին կհետևենք։ Շատ լավ։ Բայց դուրս գանք փող, հեա, բարև ձեզ։ Լավ եք։ Լավ, դու ոնց ես։ Լավ, շնորհակալ եմ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև, լավ եք, դուք լավ եք։ Բարև ձեզ։ Լավ եք։ Ում չեմ բարևել։ Նա դες գորգի բանից ինձ նվեր տվեք։ Վայ, աբրիկո արևը։ Ահա։ Էս էլ դրի, հա։ Բարև։ Բարև ձեզ։ Հաջողություն ձեր գործերին։ Տուր, տուր։ Բարև ձեզ։ Հաջողություն ձեր գործերին։ Շնորհակալություն։ Բարև ձեզ։ Ով կա, հաջողություն ձեր գործերին։ Հա, իհարկե, եղբայր։ Նկարվում, նկարվում։ Տարիներ, տարիներ։ Հարութը մի հատ տենց երգ ունի, տարիներ, տարիներ։ Բարև ձեզ, հաջողություն ձեր գործերին, այ ձեր լավ լինի ձեր գործերը։ Բարև ձեզ, հաջողություն ձեր գործերին։ Լավ եղեք։ Այստեղ մտանք, չմտանք, չէ՞, այստեղ։ Բարև ձեզ։ Հաջողություն ձեր գործերին։ Էս ձեզ հաջողության նշան որպես։ Բարև ձեզ։ Մարդ չկա։ Հաջողություն ձեր գործերին։ Հետո եթերով կնայեմ։ Բարև եղբայր։ Ահա, ահա։ Բարև ձեզ։ Էս ձեր խանութն ա։ Չէ՞։ Հաջողություն ձեր գործերին։ Շնորհակալություն շատ։ Մարդ կա տեղ։ Հա, չէ, նույնն էր, մտանք դուրս եկանք։ Լավ եղեք։ Բարև եղբայր։ Մի հատ ունեք։ Շատ։ Այո, Փաշա։ Հա ջան։ Ես մի հատ խնդրանք։ Ուզում եմ իմ թոսակը բարձրանա։ Բարձրանում ա։ Պարոն Թորոսյան, 10,000 դրամ։ Հա, 10,000 դրամ։ Ամսական 200,000 փող եմ տալիս։ 7 մաս։ Ես կարեմ 16 միլիոնա տուն անեմ։ Բայց բանը դուք ուրիշ վճարել եք, դուք բան եք, փախստական եք։ Հա։ Բա ուրիշ ձեզ համար մենք հատուկ ծրագիր ենք անում, նաև վարձակալության փոխհատուցում չեք ստանում։ Հա։ Չեք ստանում։ Չէ։ Հա։ Հունիսից չենք ստանում, բայ պարոն Թորոս։ Հիմա ամեն ինչ ստանում եք, Լավ եք։ շարունակվել է մինչև տարվա վերջ, հա, լավ է։ Մինչև տարվա Ես չեմ ստանում։ Հորս գերվա, ես չեմ ստանում։ Ես ուզում եմ տեսնեմ, այդ փող ուր է գնում, ով է ստանում, պարոն Փաշա։ Խնդրում եմ։ Ձեր անունը ազգանունը տվեք, կճշտենք ասենք։ Չեք կարա չստանալ։ Ժողովուրդ ուշադիր, մի գցեք։ Բարև ձեզ։ Հաջողություն ձեր գործերին։ Շնորհակալ եմ շատ։ Շնորհակալություն։ Հաջողություն ձեր գործերին։ Լավ են գործերը։ Դե ասենք ճիշտը որ ասեմ, որ մտնում ես խանութ, մի հատ սենց տեսքին նայում ես ընդհանուր, հասկանում ես գործերը ոնց են։ Վատ չեն։ Վատ չեն, բայց այո, ավելի լավ կարա լինի, բայց կա տենց բան, ես օրինակ անկեղծ ասեմ, որ մտնում եմ խանութը, ոնց ա դասավորած, որովհետև ես հա հիմա չեմ եկել առևտուր անելու, չէ, բայց նաև հիմա մտնում եմ, մի հատ հաճախորդի աչքով նայում եմ, չէ, այս խանութից ես առևտուր կանեի, ա կանեի, ուրեմն խանութի գործերը վատ չեն, չկա տենց բան, որովհետև կարա էս նույն ապրանքը, էս նույն ապրանքը, բառացիորեն նույն ապրանքը, նույն տեղով, այլ կերպ դրած լինի, մտնես երկու քայլ անես ու առանց բան հարցնելու թողես դուրս գաս։ Եվ կա անենց դասավոր, հասկանում եք, այս նրբությունը շատ կարևոր է, որովհետև բիզնեսի այդ նրբությունը, որ կարող է սկզբից որը դրած լինի, որովհետև այս բիզնեսը խանութը առաջին հերթին մթնոլորտ է։ Երբ որ հնարավոր է ալնում, ոնց որ ասում են, հաճախորդամետ մթնոլորտ ստեղծել, մարդը մտնում է, երբեմն կարող է նույնիսկ առևտուր անելու մտադրություն չունի, մի հատ հայացքը ընկնի, հայացքը մի բան գրավի մտնի, մի բան առնի դուրս գա։ Այնպես որ ես զգում եմ, որ ձեր գործերը ավելի լավ կլինեն։ Այնպես որ բարև ձեզ, բարև ձեզ։ Համեցեք։ 23 թվականից։ Ուղղակի դուրս գանք, դրսում խոսենք։ Ուղղակի խնդրում եմ հանգստացեք։ Դուք երևի գիտեք, որ 20 մի նկարի խնդրում եմ։ Չէ, մի րոպե, բայց մենք հիմա նենց աշխատում ենք, մենք չէ, առանց եթերի չենք աշխատում, կներեք։ Ուղղակի Դեմքը մի նկարեք այն կողմից։ 23 թվականից անհայտ ունենք 11 հոգի։ Դուք ոչ մեկին չեք, մեկ մեծ ձեզ նամակ եմ գրել։ Ում չենք Գոնե մի անգամ ընդունելության համար։ Ուղղակի Դուք որ դեպքի մասին եք։ Դուք պայթյունի դեպքի հետ կա։ Չէ, իմ տղան 8 ամսվա զինծառայող ա եղել դեպքերից ու մի անգամ իր անունը գերիների մեջ եկել է Եղիշե Կիրակոսյանի գրասենյակին, Բայց հետո Ադրբեջանը պատասխանել է, որ թյուրիմացություն ա տեղի ունեցել։ Ես Ինչ եք ուզում, որ ասեք։ Ես ուզում եմ, եթե հնարավոր է, 23 տարի անհետ կորած ծնողների մի անգամ գոնե ընդունեք։ Եկեք սենց անենք, էլի, ուր է Գագիկ Իսախյան, իմ օգնականը անհետ կորածների ճանաչում եք, հա։ Հիմա տեսեք, իմ խնդիրը ինչի մեջ է, ես չեմ լուսաբանում, բայց ես տասնյակ անգամներով ձեզ հետ չեմ հանդիպել երևի, գուցե, բայց տասնյակ անգամներով ես հանդիպել եմ։ Իմ խնդիրը հետևյալի մեջ է։ Հիմա մենք ինստիտուցիոնալ տարբեր կառույցներ ունենք, ովքեր այդ հարցով զբաղվում են։ Գիտեմ, երբ որ ես պարոն Սիմոնյանն էլ չի մեզ ընդունել երբևէ։ Չէ, շատ լավ, մենք այստեղ խնդիրը հետևյալն է, որ մենք ավելի լավ է հարցերը ձևակերպեք, որ հարցերի պատասխանի հետևից եք ուզում գաք, որպեսզի մենք այդ հասկանում եք գտնվելու վայրը անհայտ անձանց հետ կապված հարցի առանձնահատկությունը հետևյալն է։ Հենց ձևակերպումը ասում է, որ պետությունն էլ, մենք էլ շատ ինֆորմացիաներ կան, որ չունենք։ Էդ է պատճառը, որ գտնվելու վայրը անհայտ։ Այդ կարգավիճակի առանձնահատկություն։ 6 ամսից հետո ինքը որպես հաստատված գերի եկավ։ Ով։ Իմ տղայի անունը գերիների մեջ մի անգամ եկել է։ Դեպքի մասին գիտեք, պարոն Սախյան։ 23 թվի անհետ կորածների։ Մի հատ հələ խնդրում եմ, այդ ինձ այդ դրվագը, որ ասում են դե անունը եղել է հաստատված գերիների մեջ, հետո դուրս է եկել։ Մի հատ խնդրում եմ կոնկրետ ինքը իմ օգնականն է եւ գերիների ներողություն, գերիների անհետ ներողություն էլի, ինքը գերիների անհետ կորածների հարցերով միջգերատեսչական հանձնաժողովի անդամ է, որպես իմ օգնական։ Հատ այդ կոնկրետ դեպքը իրոք հաստատվել է, հետո դուրս է եկել, անուն ազգանունով ճշտեք ինձ ասեք, հա։ Խնդրում եմ, ներողություն եմ խնդրում ես, որ ձեր ես հասկանում եմ, որ շատ մեղավոր ենք, որ այդ հարցերի պատասխանները չենք կարողանում գտնել, բայց այնց չի, որ ինչ որ մի բան կա, որը պիտի անենք ու չենք անում, հավատացեք։ Հնարավորության սահմանները։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Բարև եղբայր։ Պարոն Փաշինյան, բարև ձեզ, ձեր հետքերով եմ եկել։ Շնորհակալ եմ, լավ եք։ Բարով եք եկել մեր Շենգավիթ վարչական շրջան։ Լավ եք, լավ եք։ Ոնց դուրս գանք։ Մի րոպե, այդ բաներից տվեմ։ Բարև ձեզ։ Լավ եք։ Նվիրեմ ձեզ սրանից։ Էս հա իհարկե մոգոց ջան։ Բարև ձեզ։ Էս ձեզ։ Ձեր։ Ո՞վ է նկարում բա։ Ո՞վ է նկարում։ Ձեր աղջիկներն են։ Եղա՞ր։ Ինչ էիք ասում, եղբայր։ Չեմ լսում։ Ինչ նկատի։ Չեմ լսում ինչ եք ասում։ Մի քիչ փակ բան է, ուզում եմ կներես, էլի ուզում եմ։ Փակ բանա միկրոֆոնա վրա, ուղիղ եթերում։ Փակ բանի։ Էս քեզ։ Հա, իհարկե, եղբայր։ Հաճույքով, հաճույքով։ Դպրոցում ձեր աղջկան դաս եմ տալիս։ Հա։ Ինչ եք դասավորում։ Ֆիզկուլտուրայի ուսուցիչ եմ։ Ուրախ եմ։ Զուգահեռ աշխատում եմ աուտիզմով, Դաունով, մանկական խնդրով երեխեքի ֆուտբոլի թիմերում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ ձեզ լավ։ Շնորհակալ եմ։ Էս քեզ։ Ինչ է անունդ։ Դու խոսում ես արդեն, թե չէ։ Կթողես փակցնեմ։ Դե ասա, Հովհաննես։ Հովհաննես ջան, շատ այդպես։ Լավ, ես եմ շնորհակալ։ Վահագ, Ալեքսանյան Վահագ, հա։ Վահագ, ասեցիք։ Խնդիր կա, էլի։ Ձեր գործերին հաջողություն։ Էս էլ ձեզ նվիրեմ, որ հաջողության նշան որպես։ Բարև եղբայր։ Բարև, էս քեզ, էս քեզ, էս էլ նվիրեմ քեզ, նվիրեմ քեզ սրան, հագցնեմ մի հատ։ Այ սենց, այ սենց, շատ ապես։ Քեզ էլ նվիրեմ, եղբայր, էս էլ քեզ։ Շնորհակալություն։ Բարև ձեզ, ում չեմ բարևել։ Լավ եք։ Լավ եք։ Հաջա։ Հա, չնկարվեցինք։ Այնտեղ նայ, հո։ Շնորհակալ։ Ես եմ շնորհակալ։ Բարև ձեզ, լավ եք։ Ձեզ լավ օր։ Գոհ ենք ձեզանից, շատ շնորհակալ ենք, լավ Ինչի հաշվին եք գոհ։ Խաղաղության համար։ Հա, խաղաղության համար արժի։ Մնացած տատիկ պապիկների թոշակ։ Էլի արժի։ Առողջության հապա էլի արժի, էս ձեզ։ Լավ օր ձեզ։ Լավ օր ձեզ։ Բարև ձեզ։ Լավ եք։ Ես Սյունիքից եմ, շատ լավ։ Ուրախ եմ շատ։ Մենք էլ։ Ինչ առիթով եք եկել։ Մենք Սյունիք էինք եկել, այնտեղ չհանդիպեցինք։ Հա, էս ձեզ նվիրեմ։ Ոնց եք։ Ձեզ էլ նվիրեմ։ Հա, ես շատ ուրախ եմ։ Ուրախ ենք շատ, որ այնտեղ չենք տեսել, մի հատ տվեք։ Եղբայր, հաջողություն կներեք, հազար ներողություն, հաջողություն ձեր գործերին։